2025 թվականի նոյեմբերի 10-ին նշանակված դատական նիստը հայտարարում է բացված։ Հայաստանի Հանրապետության Բարձրագույն դատական խորհուրդը, սույն դեպքում հանդես գալով որպես դատարան, նախագահությամբ Արթուր Աթաբեկյանի, անդամությամբ Անահիտ Աբրահամյանի, Արմեն Դանիելյանի, Կարեն Թումանյանի, Երանուհի Թումանյանցի, Մերի Համբարձումյանի, Աշոտ Հայրապետյանի, Արմենուհի Հարությունյանի, Էդգար Հովհաննիսյանի, Քրիստինե Մկոյանի դռնբաց դատական նիստում քննության է առնում Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արթուր Ադամյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի միջնորդությունը։ Նիստերի քարտուղարին խնդրում եմ զեկուցել, ովքեր են ներկայացել դատական նիստին։ Դատական նիստին ներկայացել են դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի նախագահ Հովիկ Շահնազարյանը, հանձնաժողովի անդամ Արման Հովհաննիսյանը և Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատային դատավոր Արթուր Ադամյանը։ Շատ լավ։ Խորհրդի անդամների կողմից ինքնաբացարկի հիմքեր չկան, ընդամենը հիշեցման կարգով տեղեկացնենք, որ նույն դատանի դատավոր է, Արմավիրի մարզի ընդհանրության դատանի դատավոր է հանդիսանում նաև խորհրդի անդամ պարոն Հովհաննիսյանը։ Հարգելի ներկաներ, դա բացարկի միջնորդություններ ունեք, հարգելի հանձնաժողովի, հարգելի ներկայացուցիչ։ Հարգելի Բարձրագույն դատական խորհուրդ, մենք չունենք, բայց մի հատ իրազեկում ունենք անելու այդ կապակցությամբ։ Գուցե հետագայում Բարձրագույն դատական խորհրդի անդամը ինքը որոշի ինքնաբացարկ հայտնելու է, թե ոչ։ Հա, կարող է ինչ-որ բան կա, մենք չենք իմանում։ Խնդրեմ։ Գործերից երկուսով առնվազն մասնակցել է պարոն Դանիելյանը և ըստ էության դատական ակտերը ինքն է կայացրել։ Հա, վերաքննիչ ատյանում նման իրողություն ունենք։ Նյութերը կարող եք ներկայացնել այդ։ Մենք կարանք ներկայացնենք նյութերը։ Բայց կխնդրեմ ընթացքում մի օրինակ էլ հետ վերադարձնել։ Հեսա անընդհատ։ Չէ, ես պարզապ, քանի որ մեծաքանակ գործեր է, դուք չէք կարող հիշել դրա մասին, ես պարզապես հետագայում հնարավոր բացասական հետևանքներից խուսափելու տեսանկյունից իրազեկում եմ։ Չէ, շատ ճիշտ իրազեկում էր, կարևոր, շնորհակալություն։ Ուղղակի ձեր կողմից ներկայացված փաթեթի մեջ այս տեղեկությունը բացակայում է։ Քանի որ ինքը համակարգի մեջ է, դատական համակարգ ծրագրի մեջ է, միջդատական վարույթի հետ կապված, մենք մտածում ենք նույն կանխավարկածով ԲԴԽ-ն կարող է ստուգել։ Ամեն դեպքում բացահայտեցինք։ Շատ լավ արեցիք, շնորհակալություն։ Դե այս պահին համենայն դեպս չէր հայտնվել այն պատճառաբանությամբ, որ գործի նյութերում չկար, բայց շատ լավ էր, որ դուք դրա մասին բարձրաձայնեցիք։ Դուք որևէ դիրքորոշում ունեք, պարոն Ադամյան, բացի սա միգուցե նաև այլ բացարկի այլ հիմքեր ունեք խորհրդի այլ անդամներին։ Իսկ այս մասով որևէ կարծիք ունեք։ Շատ լավ, շնորհակալություն։ Այս պարագայում ուզում եք մի հատ, պարոն Դանիելյան, մի հատ աչքի տակ անցկացրեք ու ձեր դիրքորոշումն ասեք։ Ոնց որ Նկատի ունենալով, որ բոլոր դեպքերում արդեն իսկ մի հատ որոշումը նայեցի, որով իմ կողմից, պարոն Ադամյանի կողմից կայացված դատական ակտը ըստ էության բեկանվել, փոփոխվել է և այդ իսկ կապակցությամբ դիրքորոշում եմ արտահայտել, այս պահին հայտնում եմ ինքնաբացարկ, իսկ ինչու մինչև այդ չեմ հայտնել, պայմանավորված ա եղել միջնորդության մեջ այս վերաբերելի տեղեկատվությունը ներառված չլինելու հանգամանքով, շնորհակալություն, որ բացահայտեցիք։ Այս պայմաններում, քանի որ դիրքորոշում եմ ձևավորել, ես հայտնում եմ ինքնաբացարկ, հարգելի պարոն Աթաբեկյան, հարգելի խորհրդի անդամներ, խնդրում եմ քննարկեք, շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Հաշվի առնելով, որ ներկայացվեց ինքնաբացարկ խորհրդի անդամ պարոն Դանիելյանի կողմից, խորհուրդը հեռանում է խորհրդակցական սենյակ համապատասխան որոշում կայացնելու համար, ընդմիջում մի քանի րոպե։ Այսպիսով խորհուրդը վերադառնալով խորհրդակցական սենյակից հրապարակում է համապատասխան որոշումը, խորհուրդը որոշեց ինքնաբացարկն ընդունել, պարոն Դանիելյանը այլևս չի մասնակցի սույն գործի քննությանը։ Հիմա շարունակենք արդեն առանց պարոն Դանիելյանի։ Շնորհակալություն ձեզ, պարոն Դանիելյան։ Այսպիսով բացարկների, ինքնաբացարկների հարցը լուծված է։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրքը Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի 151-րդ հոդվածի երկրորդ մասի համաձայն այն դեպքում, երբ կարգապահական վարույթի նյութերը բարձրագույն դատական խորհուրդ ուղարկելուց հետո վարույթ հարուցած մարմնին հայտնի են դարձել հանգամանքներ, որոնք բարելավում են դատավորի վիճակը կամ բացառում նրան կարգապահական պատասխանատվության ենթարկելը, վարույթ հարուցած մարմինը պարտավոր է այդ մասին հայտնել բարձրագույն դատական խորհրդին։ Խնդրեմ, արդյոք առկա է այդպիսի հանգամանք, որը կցանկանայիք տեղեկացնել։ Ոչ, այդպիսին առկա չէ, հարգելի բարձրագույն դատական խորհուրդ։ Շատ լավ, շնորհակալություն։ Մինչև ըստ էության միջնորդության քննությանը անդրադառնալն ու միջնորդության ներկայացնելուն անդրադառնալը կա այնպիսի միջնորդություն, որն անհրաժեշտ է այս պահին քննարկման առարկա դարձնել։ Մենք այդպիսիք չունենք։ Դուք, պարոն Ադամյան, չունեք։ Այդ դեպքում խնդրեմ, ով է ներկայացնելու, մոտեցեք ամբիոնի մոտ, ներկայացրեք միջնորդություն։ Հարգելի բարձրագույն խորհուրդ, ձեր իսկ թույլտվությամբ նկատի ունենալով, որ միջնորդությունը տրամադրված է եւ դատավորին եւ բարձրագույն խորհրդին, ուստի կփորձեմ մի փոքր ավելի հակիրճ ներկայացնել, այնուհետեւ եթե հարցեր կլինեն, ավելի կմանրամասնենք։ 2025 թվականի մայիսի 5-ին հանձնաժողով է ստացվել գլխավոր դատախազի հաղորդումը Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատավոր Արտուր Ադամյանի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու հարցը քննարկելու մասին։ Այդ միջնորդությունը բաղկացած էր այն հանգամանքներով, քանի որ ենթադրյալ 3 իրավախախտումների մասին է խոսք գնում, ուստի առաջինը ներկայացնեմ, դատավորը 2023 թվականի մայիսի 5-ին կայացված թիվ ԱՌԴ 0267/0122 դատավճռով մեղադրյալ Միրան Ավդալյանին մեղավոր էր ճանաչել Քրեական օրենսգրքի 396-րդ հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցագործության կատարելու մեջ և որպես պատիժ նշանակել ազատազրկում 2 տարի ժամկետով։ Քրեական օրենսգրքի 84-րդ հոդվածի կիրառմամբ ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չի կիրառվել, սահմանելով փորձաշրջան 2 տարի ժամկետով, վարքի նկատմամբ վերահսկողությունը դնելով պրոբացիայի ծառայության վրա։ Միրան Ավդալյանի նկատմամբ կիրառված բացակայելու արգելք խափան միջոցը թողնվել ամփոփում, չէ դատավճիռը օրինական ուժի մեջ մտնել է։ Հիշյալ դատավճռի դեմ 2023 թվականի հունիսի 5-ին ներկայացվել է վերաքննիչ բողոք, որը վերաքննիչ դատանի 2023 թվականի օգոստոսի 23-ի որոշման բավարարվել է մասնակի, դատավճիռը մեղադրյալի նկատմամբ նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառելու արդյունքում նշանակված փորձաշրջանի ընթացքում համապատասխան պարտականություններ չսահմանելու մասով փոփոխվել է։ Մեղադրյալ Միրան Ավդալյանի նկատմամբ փորձաշրջանի ընթացքում սահմանվել է պարտականություն առանց դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի համաձայնությամբ չլքել տարածքը, բնակության վայրը փոխելու դեպքում տեղյակ պահել պրոբացիայի ծառայությանը։ Ստացվում է, որ դատանը անտեսելով փորձաշրջանի ընթացքում դատապարտյալի վրա պարտականություն դնելու իմպերատիվ պահանջը, հանգել է մեղադրյալ Միրան Ավդալյանի նկատմամբ փորձաշրջանի ընթացքում որևէ պարտականություն չսահմանելու վերաբերյալ չհիմնավորված հետևության, այդպիսով չկատարելով Քրեական օրենսգրքի 84-րդ հոդվածի 6-րդ մասով սահմանված իմպերատիվ պահանջը և առերևույթ թույլ տալով քրեական նորմի խախտում։ Երկրորդ իրավախախտումը կայանում է նրանում, որ ըստ միջնորդության, որ դատավորը թիվ ԱՌԴ 0017/0823 որոշմամբ անհիմն կերպով մերժել է միջնորդությամբ նշված ժամանակահատվածում համապատասխան հեռախոսահամարների վերծանումներն առգրավելու թույլտվություն ստանալու վերաբերյալ քննիչի ներկայացրած միջնորդության կապակցությամբ վարույթի հարուցման այն պատճառաբանությամբ, որ քննիչի ներկայացրածը Քրեական դատավարության օրենսգրքի 209-րդ հոդվածի 4-րդ մասով նախատեսված բացառապես դատանի որոշման հիման վրա կատարվող քննչական գործողությունների շրջանակում նախատեսված չէ։ Վերաքննիչ քրեական դատանը քննության առնելով նշված դատական ակտի դեմ ներկայացված բողոքը բավարարել է այն մասնակիորեն, հիշյալ որոշումը բեկանել և գործը փոխանցել նույն դատան նոր քննության։ Հետևապես ապացուցական գործողություն կատարելու մասին վարույթ ներկայացնող մարմինի միջնորդության հիման վրա վարույթ հարուցելու հարցը լուծելու համար դատանը փոխարենը ստուգելու միջնորդության վերաբերյալ քրեական դատավարության օրենսգրքի 293-րդ հոդվածով նախատեսված ձևական պահանջների առկայությունը քննարկել է դատանի կողմից քննության ենթակա քննչական գործողություն կատարելու վերաբերյալ միջնորդությունների շրջանակի հարցը։ Ավելին, չնայած նրան, որ քննիչի կողմից միջնորդվող գործողությունը ներառված է քրդատորի 209-րդ հոդվածի 4-րդ մասով նախատեսված բացառապես դատանի որոշման հիման վրա կատարվող քննչական գործողության շրջանակում առաջի ատյանի դատանը արձանագրել է այն նախատեսված չդառնում, վկայակոչել է օրենսգրքի 209-րդ հոդվածի 3-րդ մասը որպես բացառապես դատախազի թույլտվությամբ ստացման ենթակա տեղեկատվություն, ինչի արդյունքում էլ սահմանափակել է քննիչի քրեական դատավարության ուղղությամբ նախատեսված լիազորությունի իրականացումը, որով ևս ըստ միջնորդություն ներկայացնող անձի առերևույթ թույլ է տրվել խախտումներ։ Երրորդ խախտումը ներառված է նրանում, որ դատանը 2023 թվականի հունիսի 8-ի համապատասխան որոշմամբ քննչական ՔԿ Արմավիրի մարզի քննչական վարչության ավագ քննիչ Ն. Սիմոնյանի միջնորդությունը մեղադրյալ Հակոբ Մարգարյանին կալանքի տակ պահելու ժամկետ երկարացնելու վերաբերյալ մերժել է, իսկ պաշտպան Օհանյանի միջնորդությունը բավարարվել է, մեղադրյալ նկատմամբ որպես խաբեբայություն կիրառվել է 1 միլիոն դրամ գրավ և բացակայելու արգելք։ Վերաքննիչ քրեական դատանը 2023 թվականի հուլիսի 12-ի որոշմամբ մասնակի բավարարել է դատախազի հատուկ վերանայման բողոքը, փոփոխել նշված որոշումը, մեղադրյալ Հակոբ Մարգարյանի նկատմամբ առավել մեղմ խաբեբայամիջոցի կամ խաբեբայամիջոցների համակցության կիրառմամբ անհրաժեշտության և հնարավորության հարցը թողնել լուծելու վարորդն համաձայն հանրային մասնակիցների։ Զեկուցագրում նշվել է, որ քննարկվող գործի շրջանակներում դատանը իր դիրքորոշմամբ խախտել է քրեական դատավարության օրենսգրքի 288-րդ հոդվածի 3-րդ մասում սահմանված հստակ պահանջը, մասնավորապես 288-րդ հոդվածի 3-րդ մասի, ինչպես նաև տեսական գրականության համաձայն դատանը խաբեբայամիջոց կիրառելու կամ կիրառված խաբեբայամիջոցի ժամկետը երկարաձգելու միջնորդության քննության արդյունքում, ի թիվս այլնի, կայացնում է միջնորդություն մասնակի բավարարելու վերաբերյալ որոշում այն դեպքերում, երբ հանգում է հետևության մեղադրյալի օրինական վարքագծին հնարավոր է ապահովել ավելի մեղմ այնպիսի խաբեբայամիջոցի կիրառումը, որի անհրաժեշտության հնարավորության հարցը լուծումը վերապահված է իրեն։ Արդյունքում այնուհետև այս ամենը ուսումնասիրելով հանձնաժողովը եկել է այն եզրահանգման, որ ներողություն, վերոգրալի լույսի ներքո վերաքննիչ վերոնշյալի կապակցությամբ հանձնաժողովը հարկ է համաձայնեցնել, որ դեռևս կարգապահական վարույթի հարցման փուլում որոշակիորեն հայտնի դարձած հանգամանքների, մասնավորապես հաղորդմանը կցված զեկուցագրի և դատական համակարգ տեղեկատվական համակարգչի ծրագրում առկա տեղեկությունների հիման վրա փաստվել է, որ թիվ ԱՌԴ 02670122 քրեական գործով կայացված դատավճռով ազատազրկման ձևով պատիժ նշանակվելու և ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառելու վերաբերյալ եզրահանգման գալու պայմաններում դատանը ոչ իրավաչափորեն գտել է, որ սահմանված 2 տարի ժամկետով փորձաշրջանի ընթացքում դատապարտյալի վարքի նկատմամբ պետք է սահմանել միայն վերահսկողություն, այն դնելով պրոբացիայի ծառայության վրա և առերևույթ անտեսելով Քրեական օրենսգրքի 84-րդ հոդվածով 6-րդ մասով նախատեսված իմպերատիվ պահանջներն ու չկիրառելով այն։ Ընդ որում պետք է նշեմ, որ վերաքննիչ քրեական դատանը նույնպես իր որոշումը, երբ որ բեկանել է այս դատական ակտը, ուղիղ նշել է, որ 84-րդ հոդվածի 6-րդ մասի բովանդակությունով դա իմպերատիվ պահանջ է, այլ ոչ թե դատանի հայեցողությունը, երբ որ պարտական փորձաշրջան ընթացքում պարտականություն դնելը։ Դրա արդյունքում այն փոփոխվել այդ դատական ակտը։ Այսինքն կաշկանդված լինելով քրեական օրենսգրքի 84 հոդվածի 6-րդ մասով նախատեսված իմպերատիվ պահանջով, այն է ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառելու և փորձաշրջան սահմանելու դեպքում քրեական օրենսգրքի 84 հոդվածի 5-րդ մասով նախատեսված պարտականությունից մեկը կամ մի քանիսը դատապարտյալի վրա դնելու պահանջով դատանը ըստ էության անտեսել է այն, չսահմանելով ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառելու և փորձաշրջան սահմանելու դեպքում դատապարտյալի վրա պարտադիր կատարման նպատակով դրվող պարտականություններ։ Օրինակ, առանց դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի համաձայնությամբ Հայաստանի Հանրապետության տարածքը չլքելու, ինչպես նաև բնակության վայրը փոխելու դեպքում սեմ ժամկետում դրա մասին տեղյակ պահելու վերաբերյալ։ Մենք վերլուծության ենք ենթարկել քրեական օրենսգրքի հոդվածները և ինչպես նաև պրոբացիայի ծառայության մասին օրենքը, որի արդյունքում հետևյալ եզրահանգմանն ենք եկել, ես այդ հոդվածները որպեսզի չհրապարակեմ։ Հիշատակված հոդվածների համակարգային վերլուծության արդյունքում կարելի է արձանագրել, որ պրոբացիայի ծառայության որպես նշանակված պատժի կամ փորձաշրջանի նկատմամբ վերահսկողություն իրականացնող մարմնի կողմից դատապարտյալի նկատմամբ իրականացվող վերահսկողությունը արտահայտվում է վերջին նկատմամբ դատանի կողմից նշանակված պարտականությունների պատշաճ կատարումը հսկելու միջոցով։ Այլ կերպ ասած, այն դեպքում, երբ դատապարտյալի նկատմամբ, օրինակ, պատիժը պայմանական չկիրառելու դեպքում սահմանվում է փորձաշրջան առանց որևէ պարտականության սահմանման, ապա տվյալ իրադրությունում պրոբացիայի ծառայությունը ըստ էության որևէ գործընթացի կամ դատապարտյալի նկատմամբ հսկողություն իրականացնելու հնարավորություն չունի, քանի որ փաստացի չկա որևէ գործողություն, որը պրոբացիայի շահառուն պարտավոր է կատարել, և դրա նկատմամբ անհրաժեշտ է հսկողություն սահմանել։ Բացի այդ, պետք է նկատել, որ քննարկվող հոդվածի 9 և 10-րդ մասերը հստակ նախատեսում են, որ փորձաշրջանի ընթացքում անձի կողմից դրված պարտականությունները չկատարելը հիմք կարող հանդիսանալ դատանի կողմից պատիժը պայմանականորեն չկիրառելը ծրագրերը վերահսկելու համար։ Հետևաբար հակառակ մոտեցման դեպքում, եթե ելնենք այն կանխավարկածից, որ հնարավոր է պատիժը պայմանականորեն չկիրառել եւ որևէ պարտականություն չսահմանել, ապա ստացվում է փորձաշրջան ընթացքում անձը ինչ վարքագիծ էլ դրսևորի, օրինակ երկրից գնա կամ բնակության վայրը փոխի, դա չի կարող հիմք հանդիսանալ պատիժը պայմանականորեն չկիրառելը վերացնելու համար։ Ընդ որում նշվածի համատեքստում ուշադրության է արժանի այն հանգամանքը, որ նախկին քրեական օրենսգրքի 70 հոդվածով նշվում էր, որ դատանը կարող է պարտականություն դնել, իսկ մինչդեռ գործող քրեական օրենսգրքի 84 հոդվածի համաձայն նշված է, որ պատիժը պայմանականորեն չկիրառել դատանը սահմանում է փորձաշրջան 1-ից 5 տարի ժամկետը, որի ընթացքում անձը գտնում է դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի հսկողության եկը եւ պարտավոր է կատարել դատանի որոշմամբ սահմանված պարտականությունները։ Փորձաշրջան ընթացքում դատանի կողմից նշված պարտականություններն են եւ նշվում է, թե որոնք են այդ պարտականությունները։ Ստացվում է, որ օրենսդիրը գործող կարգավորումներով հստակորեն ձևավորել է դիրքորոշումը, ըստ որի փորձաշրջան ընթացքում անձի վրա մեկ կամ մի քանի պարտականություն դնելը այլևս ոչ թե դատանի հայցողության տիրույթում, այլ պարտադիր է բոլոր դեպքերում։ Ավելի նշվածի մասին է արձանագրվել նաև քրեական օրենսգրքում տեղ գտած հայցակարգային մոտեցումների և ինստիտուտների մեկնաբանման ուղեցույցում։ Նշվածից զատ կարևոր արձանագրել, որ պատիժը պայմանականորեն չկիրառելու դեպքում սահմանված փորձաշրջանը և դրա նկատմամբ իրականացվող վերահսկողությունը որպես այդպիսին ունի այնքան կարևոր իրական նշանակություն, որ օրենսդիրը փորձաշրջանի հետ է կապել մի շարք իրավական հետևանքներ։ Մասնավորապես դատավորության մարումը կապված է փորձաշրջանի հետ, ինչպես նաև փորձաշրջանի ընթացքում կարող է վերացվել այդ և սահմանված պատիժը անձը գնա և պատիժը կրի։ Արդյունքում կարելի է նկատել, որ դատանի կողմից սահմանված փորձաշրջանի և դրա ընթացքում դատապարտյալի վրա դրվող պարտականությունների կատարման նկատմամբ վերահսկողությունը էական նշանակություն ունի անձի իրավական կարգավիճակը վերահսկող հետևանքները որոշելիս։ Հետևաբար հանձնաժողովը իր անհամաձայնությունն է հայտնում դատավորի գրավոր բացատրությամբ արտահայտված այն տեսակետին, որ փորձաշրջանի ընթացքում դատանի կողմից պարտականություն դնելը կարող է պարտադիր չլինել, և ես մեկ անգամ ընդգծում եմ, որ փորձաշրջանի ընթացքում դատապարտյալի վրա պարտականություն դնելը դատանի հայցողական լիազորությունը չէ, այլ կրում է իմպերատիվ բնույթ։ Ինչ վերաբերում է դատանի կողմից սեփական նախաձեռնությամբ կամ դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի միջնորդությամբ այլ պարտականություններ սահմանելու պահանջին, որոնք կարող են նպաստել դատապարտյալի վերասոցիալականացմանը, ապա այդ պայմանը ևս իմպերատիվ բնույթ է կրում և գալիս է լրացնելու քրեական օրենսգրքի 84 հոդվածի 5-րդ մասով սահմանված պայմաններին այն դեպքում, երբ համապատասխան սուբյեկտը հանգում է հետևության, դատապարտյալի վերասոցիալականացմանը կարող են նպաստել թվարկվածներից բացի այլ պայմաններ։ Մինչդեռ ընդհանուր կանոնի օրենսդրի պահանջն այն է, որ ցանկացած դեպքում փորձաշրջան ընթացքում դատապարտյալի վրա պարտականությունը պէտք է դրվի։ Արդյունքում կարգապահական վարույթի հասման փուլում հայտնի դարձած վերը նշված հանգամանքները հանձնաժողովի գնահատմամբ բավարար են արձանագրելու, որ դատավորը առերևույթ խախտել է քրեական օրենսգրքի 84 հոդվածի 6-րդ մասի իմպերատիվ և պարզորոշ հստակ պահանջը։ Միևնույն ժամանակ հանձնաժողովը հարկ է համարում նշել, որ դատանի վրա որ դրված որևէ իմպերատիվ պահանջի չկատարումը որևէ պարագայում չպետք է մեկնաբանվի որպես որևէ մարմնին, տվյալ դեպքում դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնին ծանրաբեռնելուց խուսափելու օբյեկտիվ պատճառ, քանի որ դատապարտյալի վրա պարտականություն դնելու մասին դատական ակտի կատարումը այդ մարմնի օրենքով նախատեսված պարտականությունն է։ Այս առումով դատավորի կողմից իր վրա դրված պարտականությունը և ոչ պատշաճ կատարվելը ինքնին նվազեցնում է դատական իշխանության հեղինակությունը և կորսվում է հանրության վստահությունը, հատկապես դատավորի մասնագիտական ձեռնհասության առումով ստեղծելով տպավորություն, որ եթե իմպերատիվ ու ակնհայտ դատավարական նորմերին դատավորը չի տիրապետում ու չի ապահովում մեղադրյալի պատշաճ վերահսկողության համար պարտադիր պայմաններ, պարտականությունը սահմանելու միջոցով, ապա չի կարող կայացնել արդարացի օրինական դատական ակտ։ Մյուս իրավախախտման, ենթադրյալ խախտման հետ կապված դատարանի եզրահանգումները հետևյալն է կայացել։ Դատանի կողմից 2023 թվականի մարտի 9-ին կայացվել է վարույթ հարուցելու մերժելու մասին որոշում այն պատճառաբանությամբ, որ ներկայացված միջնորդությունը ընդգրկված չէ դատանի կողմից քննության ենթակա քննչական գործողություններ կատարելու վերաբերյալ միջնորդությունների շրջանակում։ Դատանը նշել է մասնավորապես հետևյալը, որ 2023 թվականի մարտի 9-ին Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանրության դատանում մուտքագրվել է քննչական կոմիտեի Արմավիրի մարզի քննչական վարչության քննիչի պաշտոնակատար Գևորգ Գևորգյանի կողմից ներկայացված միջնորդությունը, որով վերջինս դատանի միջնորդում է ստանալ թույլտվություն թիվ համապատասխան քրեական վարույթով ՄՏՍ Հայաստան ＰԲ, Տելեկոմ Արմենիա ＰԲ և Ուքոմ ＰԲ ընկերությունից առգրավել բջջային հեռախոսահամարների 2023-ի փետրվարի 1-ից մինչև փետրվարի 13-ը ներառյալ ընկած ժամանակահատվածում կատարված երկար մուտքային զանգերի և կարճ հաղորդակցությունների վերցնումները։ Դատանը արձանագրում է, որ իրավասու է քննարկման առարկա դարձան միայն քրդատորի 209-րդ հոդվածի 4-րդ մասով նախատեսված որևէ քննչական գործողություն կատարելու վերաբերյալ միջնորդությունը։ Մինչդեռ տվյալ պարագայում ներկայացված միջնորդությունը, քննիչի կողմից դատանը ներկայացված միջնորդությունը այն պարագայում, երբ Քրեական դատական օրենսգրքի 209-րդ հոդվածի 4-րդ մասում նախատեսված բացառապես դատանի որոշման հիման վրա կատարվող քննչական գործունեության շրջանակում քննիչի կողմից ներկայացվածը նախատեսված չէ, փոխարեն է նույն հոդվածի 7-րդ մասով սահմանված է, որ դա կարող է կատարվել օրինակ դատախազի թույլտվությամբ։ Վերաքննիչ դատանը նշվածի կապակցությամբ արձանագրել է հետևյալը. Առաջին ատյանի դատանը քննիչի միջնորդության կապակցությամբ վարույթ հարուցելու հարցը լուծելու փուլում քննարկել է դատանի կողմից քննության ենթակա քննչական գործողությունը կատարելու վերաբերյալ միջնորդությունների շրջանակի հարցը, անտեսելով այն հանգամանքը, վարույթ հարուցելու հարցը լուծելիս դատանը միջնորդվող ապացուցական գործողության բնույթին չի անդրադառնում, այլ միայն ստուգում է ներկայացված միջնորդության օրենքով նախատեսված պայմանների համապատասխան հարցը։ Հետևաբար, սույն դեպքում նշված հարցերը պահանջում են առավել մանրամասն լիարժեք քննություն և չեն բխում վարույթ հարուցելու փուլում դատանի առջև դրված խնդիրներից։ Միևնույն ժամանակ, անդրադառնալով առաջին ատյանի դատանի այն հետևությանը, որ քրդատ օրի 209-րդ հոդվածի 4-րդ մասով նախատեսված բացառապես դատանի որոշման հիման վրա կատարվող քննչական գործողությունների շրջանակում քննիչի կողմից ներկայացվածը նախատեսված չէ, վերաքննիչ դատանը արձանագրել է, որ Քրեական դատական օրենսգրքի 232-րդ հոդվածի 3-րդ մասով սահմանված տեղեկատվությունը վերաբերում է բացառապես անձնական տվյալներին, այն է հաղորդակցվածների հեռախոսահամարներին, բաժանորդների անհատական տվյալներին և այլն։ Մինչդեռ սույն դեպքում քննիչը միջնորդել է գրավել նշված բջջային հեռախոսահամարների, երգային մուտքային զանգերի, կարճահաղորդագրությունների վերցանումները, որոնք համարվում են նամակագրության և հաղորդակցության այլ ձևեր և ենթակա են ներգրավման Քրեական դատական օրենսգրքի 239-րդ հոդվածի կարգով։ Այսպիսով, ապացուցական գործողություն կատարելու մասին վարույթ մարմնի միջնորդության հիման վրա վարույթ հարուցելու հարցը լուծելու համար դատանը փոխանակ ստուգելու միջնորդության վերաբերյալ Քրեական դատական օրենսգրքի 293-րդ հոդվածով նախատեսված ձևական պահանջների առկայությունը, քննարկել է դատանի կողմից քննության ենթակա քննչական գործողության կատարելու վերաբերյալ միջնորդությունների շրջանակի հարցը։ Ավելին, չնայած նրան, որ քննիչի կողմից միջնորդվող գործողությունը ներառված է 209-րդ հոդվածի 4-րդ մասով նախատեսված բացառապես դատարանի որոշման հիման վրա կատարվող այդ գործողությունների շրջանակում, առաջին ատյանի դատանը արձանագրել է, որ այն նախատեսված չէ դրանում և կարգակոչել է 209-րդ հոդվածի 3-րդ մասը։ Դատանը վերնշված ոչ իրավիճակ եզրափակմանը գալիս անտեսել է, որ համապատասխան բջջային հեռախոսահամարների 2023 թվականի փետրվարի 1-ից մինչև 2023 թվականի փետրվարի 13-ը ներառյալ ընկած ժամանակահատվածում կատարված ելքային և մուտքային զանգերի, կարճ հաղորդագրությունների վերցանումներ ներգրավելու վերաբերյալ ապացուցական գործողության կատարումը առերևույթ ներառված է 209-րդ 4-րդ մասով։ Հանձնաժողովը արձանագրում է, որ թեև տվյալ դեպքում դատանի կողմից կայացված որոշումը կրել է վարույթ հարուցելը մերժելու մասին վերնագիրը, այնուամենայնիվ հիշյալ որոշման բովանդակության ուսումնասիրությունից հետևում է, որ դատանը քննարկման առարկա է դարձրել վարույթի հարուցման փուլում քննարկման ոչ ենթակա հարցեր։ Մասնավորապես քննարկման առարկա դարձրել են խնդրարկվող գործողության բնույթին վերաբերող հարցեր, արդյունքում առերևույթ ոչ իրավաչափորեն կիրառելով Քրեական դատական օրենսգրքի 292-րդ, 209-րդ, 209 և հոդվածները, ինչն էլ հանձնաժողովը գնահատել է, առերևույթ խոչընդոտել է վարույթի բնականոն ընթացքը։ Գնահատման առարկա դարձնելով դատավորի գրավոր բացատրությամբ բերված այն փաստարկը, որ կարճ հաղորդագրությունների վերցանումները եզրույթը քրեական դատական օրենսգրքում համակարգված չէ, չունի քրեական բովանդակություն, հանձնաժողովը հարկ է նշել, որ այն ուղղակիորեն բխում է քրեական դատական օրենսգրքի 209-րդ հոդվածի 4-րդ մասի 4-րդ կետի իրավակարգումներից, ուստի կարգապահական վարույթ հարուցելու մասին որոշմամբ արձանագրված խախտումները չեն կարող հերքվել դատավորի բացատրությամբ բերված փաստարկներով։ Ընդ որում, հանձնաժողովը մեկ անգամ ևս ընդգծում է, որ տվյալ դեպքում հիմնական խնդիրը կայանում է նրանում, որ ոչ թե էական է եղել միջնորդվող պահանջի հիմնավոր լինել կամ չլինել, այլ խնդիրը եղել է այն, որ դատավորի կողմից ըստ էության գնահատվել է դատական երաշխիքներից դուրս գտնվող պահանջ, ինչը քրեադատավարական վերնշված նորմերի համատեքստում ակնհայտ է եղել, որ ելքային մուտքային զանգերը, այդ թվում հաղորդակցությունները ևս գտնվում են դատական վերահսկողության պաշտպանության ներքո։ Երրորդ ենթադրյալ խախտումը դրսևորվել է նրանում, որ դատանի կողմից 2023 թվական հունիսի 8-ին կայացվել է մեղադրյալին կալանքի տակ պահելու ժամկետը երկարաձգելու վերաբերյալ միջնորդության քննության առնելու մասին որոշում, որի համաձայն դատանը քննության առնելով քննչական կոմիտեի Արմավիրի մարզային քննչական վարչության ավագ քննիչի միջնորդությունը թիվ 481 247 23 քրեական վարույթով մեղադրյալ Հակոբ Մարգարյանին կալանքի տակ պահելու ժամկետը երկարաձգելու վերաբերյալ որոշել է միջնորդությունը այդ կալանքի տակ պահելու ժամկետի վերաբերյալ մերժել։ Պաշտպան Օհանյանի միջնորդությունը բավարարել։ Մեղադրյալ Մարգարյանի նկատմամբ որպես այլընտրանքային խափան միջոց համակցությամբ կիրառել գրավ 1 միլիոն դրամի չափով բացակայելու արգելք։ Վերաքննիչ դատանը նշել է, վեկանել է այդ դատական ակտը, նշել է, որ մասնապես հետևյալը. վերնշված քրեական դատական գրքի 122-րդ, 288-րդ հոդվածներից եւ վերնշված իրական որ դիրքորոշումներից բխում է, որ տվյալ դեպքում առաջին դատանը իրավասու չէր որպես այլընտրանքային խափան միջոցներ կիրառելու գրավ եւ բացակայելու արգելք։ Տվյալ դեպքում հարկ է նշել, որ քրեական դատական գրքի 122-րդ հոդվածը բացառապես վերաբերում է այլընտրանքային խափան միջոցների կիրառման իրավաչափությանը եւ նույն հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետում առկա ձևակերպումը վերաբերում է դատանի կողմից սանկցիավորման ենթակա այլընտրանքային խափան միջոցներին։ Հետևաբար տվյալ դեպքում այլընտրանքային խափան միջոցների կիրառմամբ անձի պատշաճ վարքագծն ապահովելու հնարավորություն արձանագրելիս դատանը պետք է մերժի քննիչի միջնորդությունը, առավել մեղմ խափան միջոցի կամ խափան միջոցների համակցության կիրառման անհրաժեշտության եւ հնարավորության հարցի լուծումը թողնելով վարույթի համապատասխան հանրային մասնակիցների։ Հանձնաժողովը կարևորում է այն հանգամանքի ընդգծումը, որ Վճռաբեկ դատարանը թիվ ԵԴ 1194 06 21 դատական գործով 2022 թվականի դեկտեմբերի 23-ին կայացված որոշմամբ անդրադառնալով խափանմիջոց կիրառելու կամ կիրառված խափանմիջոցի ժամկետը երկարաձգելու միջնորդության վերաբերյալ որոշմանը նշել է մասնապես հետևյալը. կիրառված կանոնի ժամկետը երկարաձգելու մասին միջնորդության քննության արդյունքում առաջին դատանը հանգելով հետևության, որ մեղադրյալի օրինական վարքագիծը հնարավոր է ապահովել առավել մեղմ խափանմիջոցի կիրառմամբ, իրավասու չէր կիրառել խափանմիջոց գրավը, քանի որ դրա կիրառման անհրաժեշտության հնարավորության հարցի լուծումը դուրս է խափանմիջոցների դատական երաշխիքների շրջանակներից։ Անդրադառնալով նշված նախադեպի հետ կապված դատավորի բացատրությանը առ այն, որ վերնշված նորմերի մեկնաբանության մասին Վճռաբեկ դատանի որոշումը կայացվել է ավելի ուշ, հանձնաժողովը արձանագրում է, որ դա չի համապատասխանում իրականությանը, քանի որ ակնհայտ է, որ այս հարցի վերաբերյալ արդեն իսկ ավելի վաղ է եղել ձևավորված նախադեպային պրակտիկան, որի մասին դատավորը պետք է տեղյակ լիներ։ Երկրորդ, անկախ Վճռաբեկ դատանի որոշումից գրավ կիրառելու ու դրա չափը որոշելու իրավունքի վերապահված է քննիչին։ Ուստի դատանը չէր կարող Սահմանադրության 6-րդ հոդվածի պահանջին հակասելով լուծել այնպիսի հարց, որի համար օրենքով իրավասություն չուներ։ Ինչ վերաբերում է դատավորի գրավոր բացատրությամբ նշված այն փաստարկին, որ Վճռաբեկ դատանի հիշյալ որոշումը դատալից դատական տեղեկատվական համակարգում հասանելի է դարձել իր նախագահությամբ կայացված որոշումից ավելի ուշ, հանձնաժողովը հարկ է համարում նշել հետևյալը. Քրեական դատական գրքի 400 հոդվածի երկրորդ մասի համաձայն Վճռաբեկ դատանում հատուկ վերանայման արդյունքում կայացված դատական ակտը օրինական ուժի մեջ է մտնում հրապարակման պահից, իսկ գրավոր ընթացակարգով վարույթի դեպքում կայացնելու օրը։ Դատական ակտը ողջամիտ ժամկետում ուղարկվում է դատական վարույթի մասնակիցներին համապատասխան ստորադաս դատարան։ Տվյալ դեպքում համաձայն դատական համակարգ տեղեկատվական համակարգչային ծրագրում առկա տվյալների հիշյալ դատական գործով Վճռաբեկ դատանի որոշումը կայացվել է 2022 թվականի դեկտեմբերի 23-ին։ Մինչդեռ դատանի քննարկման առարկան մեղադրյալի կալանքի տակ պահելու ժամկետը սույն խնդրո առարկա հարցի հետ կապված կայացվել է 2023 թվականի հունիսի 8-ին։ Վճռաբեկ դատանի հիշյալ որոշման կայացումից շուրջ 6 ամիս հետո։ Հետևաբար դատավորի հիշյալ փաստարկը առարկայազուրկ է։ Ամբողջ վերոգրյալի հիման վրա հանձնաժողովը ընդգծում է, որ դատարական նորմերի խախտումները հանգեցրել են նաև Հայաստանի դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 69-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետի, 70 հոդվածի երկրորդ մասի առաջին, 6-րդ 10-րդ կետի համապատասխան վարքագծի կանոնների խախտման, քանի որ թվով 3 տարբեր քրեական գործերով դատավորի թույլ տված խախտումները իրենց բնույթով ակնհայտ ու կոպիտ են, հաշվի առնելով դրանց պարզ և աներկբա լինելն ու իմպերատիվ բնույթը, որը չէր կարող հանգեցնել տարընկալման և մեկնաբանության կարիք չկար, արդյունքում դատավորը չի լուծել իրեն վերաբերած հարցերը, չի ապահովել անհրաժեշտ ու բավարար մասնագիտական պատրաստվածություն, չի ապահովել գործի ողջամիտ ժամկետի քննություն, անձինք այդ գործերով ստիպված են եղել իրենց իրավունքների պաշտպանել վերադառնության կարգով դատական ակտերի բողոքարկման պահանջներով։ Միևնույն ժամանակ հանձնաժողովը հարկ է համարում ընդգծել, որ դատավորի կողմից միաժամանակ թվով 3 գործով թույլ տված ակնհայտ կոպիտ խախտումները ինքնին իրենց համակցության մեջ առաջացնում են այնպիսի հետևանքներ, որոնք հեղինակազրկում են դատական իշխանությունը, քանի որ չի կարող իշխանությունը չհեղինակազրկվել, և երեք տարբեր գործերով դատավորը կայացնում է այդպիսի որոշումներ, չկիրառելով ուղղակիորեն դատական օրենքով սահմանված այնպիսի պահանջներ, որոնք չկիրառելը չի կարող հանդիսանալ օրենքի մեկնաբանության խնդիր, քանի որ դրանք օրենքով սահմանված իմպերատիվ պարտադիր այնպիսի պահանջներ են, որոնց դրանց մասին դատավորը պետք է տեղյակ լինի նախ և առաջ դատավորը գիտի օրենքը սկզբունքի ուժով։ Ավելին, դատական նորմերի խախտումները իրենց էությամբ հանգեցրել են այնպիսի վարքագծի կանոնների խախտման, որոնք ինքնին հեղինակազրկել են դատական իշխանությանը։ Հանձնաժողովը դատավորի կողմից թույլ տված կարգապահական խախտման նկատմամբ վերջինիս հոգեբանական վերաբերմունքը, ըստ այդմ մեղքի ձևը գնահատելու համար ելակետային է համարում վերջինիս բացատրությամբ հայտնած տեղեկությունը և գտնում է, որ դատավորը թույլ է տվել վերնշարադրված իրավունքի նորմերի, դատավորի վարքագծի կանոնների խախտումներ, որոնք վերջինս կատարել է կոպիտ անփութությամբ։ Միաժամանակ հանձնաժողովը հարգելով դատավորի կարգավիճակն ու գիտակցելով վերջինիս հեղինակությունը բարձր պահելու իր պարտականությունը, ընդգծում է, որ դատավորի վերաբերյալ սույն որոշմամբ արձանագրված պնդումները, դիրքորոշումը և այլն, այդ թվում խախտումների մասին հնազանդությունները արվել են իր լիազորությունների շրջանակներում եւ զուտ իր դատողությունների արդյունքում վարույթի համար էական փաստերի գնահատման իրավունքի նորմերի մեկնաբանության սեփական ընկալման արդյունքների համաձայն, հաշվի առնելով, որ խախտումները դատավորի կողմից թույլ տված լինելու փաստը կարող է վերջնականապես հաստատել բացառապես դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու միջնորդությունը քննող դատարանը, Բարձրագույն դատական խորհուրդը։ Վերը նշվածից ելնելով հանձնաժողովը որոշել է Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանրության դատանի դատավոր Արթուր Ադամյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու լուծելու համար միջնորդություն ներկայացնել Բարձրագույն դատական խորհուրդ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն այդքանը։ Այո։ Հենց զբաղեցրեք ձեր տեղը։ Շնորհակալություն։ Այժմ հարցեր տալու համար խնդրեմ հարգելի դատավոր, ունեք այդ հնարավորությունը հարցեր տալու, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի նախագահ։ Հարցեր չունեմ տալու։ Ոտքի կանգնեք։ Հարցեր չունեք։ Հարցեր չունեմ տալու։ Շատ լավ։ Խորհրդի անդամները կարող եք նստել, խորհրդի անդամները ենթադրվում է հարցեր կունենան, ես մի հարց տամ, հետո նաև խորհրդի անդամներին այդ հնարավորությունը կտրվի։ Այդ դուք վկայակոչեցիք նաև վերաքննիչ դատանի որոշումները, որոնցով որ քննության առարկա է դարձել այս հարցերը և բեկանվել է դատական ակտը։ Մի դեպքում կամ որևէ պատճառաբանություն, համենայն դեպս այլ պատճառաբանություն է ներկայացվել։ Որից վերաքննիչ դատանի դատական ակտերը չլինեին, կունենայիք այս նույն դիրքորոշումը դուք։ Շնորհակալություն, կարծում ենք, որ այո կունենային, քանի որ մենք մեր որոշման մեջ հանձնաժողովը նշել է, որ այս խախտումները ոչ թե պայմանավորված է բացառապես վերաքննիչ դատանի կողմից կայացված որոշումներով, այլ նրանով, որ շատ ակնհայտ է եղել, որ եւ քրեական իրավունքի տեսանկյունից եւ այնուհետեւ մյուս խախտումները քրեադատավորական տեսանկյունից, որ հստակ կարգավորված են եղել։ Օրինակ, այդ փորձաշրջանի ընթացքում պարտականություն չդնելը, իսկ մյուս դեպքում քրեադատական տեսանկյունից խափանամիջոցների կիրառումը եւ նաեւ վերծանումների հետ կապված։ Այսինքն այս այնպես է այս կարգավորումները, որ մեր գնահատմամբ ինքը արդեն իսկ դրա հետ կապված կան հստակ դիրքորոշումներ, ինչպես նշեցինք, նաեւ կա վճռաբեկ դատանի որոշում, բացի այդ էլ օրենսդրական կարգավորումները, ընդ որում քրեական օրենսգրքի փոփոխությունները նոր օրենսգրքով, դա շատ ավելի հստակ ուղիղ է կարգավորվել պարտականությունների սահմանումը։ Բացի այդ էլ նաև դա համենայն դեպս ասած կունենայիք այս նույն դիրքորոշումը։ Նաև իրավական պրակտիկան է այդ ուղղությամբ հստակ զարգացել։ Շատ լավ, շնորհակալություն։ Հետո էլի հարցեր ունեմ, կտամ։ Հարցեր ունեք, հարգելի գործընկեր։ Ունեք, հա։ Խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի նախագահ։ Հարցս հետևյալն է. արդյոք ենթադրյալ խախտումները առանձին, եթե դիտարկելու լինեիք, հանձնաժողովը կհանգեր եզրակացության, որ կոնկրետ որևէ խախտում էական է կամ էական չէ, արդյոք կարգապահական վարույթ հարուցելու համար դա նշանակություն կունենար կամ չէր ունենա, որովհետև ձեր խոսքի մեջ պարբերաբար դուք նշում եք համակցության մեջ բառերն ինքնին ենթադրում է, որ դուք առանձին դրանք կամ չեք դիտարկել, կամ դիտարկելու արդյունքում այլ եզրահանգման կարող եք գալ։ Շնորհակալություն հարցի համար։ Այդ հարցը մենք էլ ենք քննարկել իրականում հանձնաժողովում։ Հարցին պարզապես պատասխանել չեմ կարող, ինչի համար, որովհետև նայած թե որ խախտումը կլիներ, որովհետև այնտեղ խախտումները բազմաբնույթ են եւ այնտեղ իրականում կան փաստացի հետևանքներ նաև։ Դրա համար կախված նրանից, թե դրանցից որ մեկը ըստ էության կլիներ, ես այս պահին կդժվարանամ հարցին պատասխանել, որովհետև մենք իրականում շեշտադրումը կատարել ենք հենց ակնհայտ կոպիտ խախտումների համակցության փաստի վրա, արձանագրելով, որ այս դեպքերում այլևս կա դատական իշխանությունը հեղինակազրկող գործողություն։ Շնորհակալություն։ Վերջ, ոչ հարց չկա, հարց ունեք, ես խնդրեմ։ Այդ խնդրում եմ ասեք, դուք որպես քրեական գործ քննող պրակտիկայում եղել է դեպք նման օրինակ, որ այդպիսի խախտումներ պարբերաբար կրկնվի, այսինքն պրակտիկայում այդ հաճախ է տեղի ունեցել, թե չէ։ Այսինքն բեկանված գործերից տեսնեք կամ ուսումնասիրեք նման տիպի բաներ կա, թե չկա երևույթներ։ Շնորհակալություն։ Այս երեք իրավախախտումների հետ կապված հերթով անդրադառնամ, որտեղ չեմ կարող այնպես մեկ պատասխան տալ։ Օրինակ, պատիժը պայմանական չկիրառելով եւ փորձաշրջանի նկատմամբ պարտականություն չդնելով նոր քրեական օրենսգրքի պայմաններում 2022 թվականից սկսած ես համենայն դեպս չեմ հանդիպել, որ փորձաշրջանի ընթացքում պարտականություն չդրվի։ Իսկ նախկինում թե նախկին օրենսգրքերով, այո, եղել էր տենց դեպքեր, որ պարտականություններ ուղիղ չէր դրվում, ինչը խնդիր էր առաջացնում, բայց մինչև նոր քրեական օրենսգիրքներ իրավական պրակտիկան այնպեսի զարգացում ստացավ, որ արդեն իսկ համատարած այդ պարտականությունը դրվում էր, որովհետև նույն պրոբացիայի ծառայությունը հարց էր բարձրացնում, որ եթե պարտականություն դատանների կողմից չի դրվում, մենք ոչ մի գործառույթ չենք ունենում, այսինքն անձը փաստացի հսկողությունից դուրս է մնում։ Իսկ հիմիկվա ներկայիս կարգավորումներով այդ հարցը միանշանակ լուծվել է։ Ինչ վերաբերում է վերծանումների հետ կապված, ես նման դեպք չեմ հանդիպել, որ երբևէ, ինչպես նախկին քրեական դատարարության օրենսգրքով, այնպես էլ ներկայիս գործող քրեական դատարարության օրենսգրքերով հեռախոսահամարի ելքային մուտքային զանգերը դատական երաշխիքներից դուրս մնացած լինի։ Տեսեք, դատավորը մեկնաբանել է, մենք այստեղ խնդիր չենք տեսնում։ Կարող է դատավորը քննարկել, մերժել, ասել օրինակի համար բավարար չի կամ այս վերծանումները, չգիտեմ, գաղտնի քննչական գործողության տակ է, ոչ թե ընդհանուրի տակ եւ այլն։ Բայց երբևէ չի եղել, որ այդ ապացուցական գործողությունը դատական երաշխիքներից դուրս մնացած լինի։ Իսկ դատավորը հանգել է նրան, որ դա դատական երաշխիքների տիրույթում չի, դատախազը կարող է ինքը դա տա։ Ինչը որ որևէ անգամ նման բան չի եղել ու չեմ կարծում, որ երբևէ կամ կարող է եզակի դեպքեր լինեն, նման որոշումներ կայացրած լինեն դատավորները։ Իսկ մյուս խախտման հետ կապված այդ խափան միջոցի քրեական դատարարության օրենսգիրքը երբ որ ուժի մեջ մտավ, սկզբնական հատվածում, այո, որոշակի նման տենց տարընկալումներ կար, որ դատարանները կարան առանձին ինքնուրույն միջդատական վարույթի մասին է խոսքը, կիրառեն գրավ եւ ստորագրություն։ Բայց այնուհետև նույն վերադասատյանների կողմից բեկանումներ սկսվեց եւ արձանագրեցին, որ ոչ, դատարանը միայն կարա կիրառի այն այլընտրանքային խափանմիջոցները, որը ուղղակի նշված է, ինչը օրենքը հստակ է։ Տարընկալում իմ կարծիքով պետք է չլինի, բայց կար տենց տարընկալումներ։ Եվ ի վերջո դրա հետ կապված նաև վճռաբեկ դատարանը հստակ ասաց, որ չէ, դատարան, դու չես կարող միջնորդությունը մերժես եւ դու ինքդ կիրառես։ Միջնորդությունը պետք է մերժես, թույլ տաս քննիչի ինքը գնա եւ այն խափանմիջոցները, որը որ դրված է քննիչի իրավասության ներքո, իրենք կիրառեն այդ խափանմիջոցները։ Այսքանը, եթե ինչ-որ այլվելի բան կա, ասեք։ Վերջ, պարոն։ Այո, շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալ, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, կարող եք նստել ընդհանուր։ Հարգելի հանձնաժողով, ձեր ընդհանուր պրակտիկան ուսումնասիրելով, նախ իմ հարցը Տիկին Հարությունյանի հարցի կոնտեքստում է, ձեր պրակտիկան ուսումնասիրելով, հատկապես ձեր միջնորդությունները Բարձրագույն դատական խորհուրդ ներկայացնելու արդյունքում դուք անդրադառնում եք արարքի նվազ կարևորությանը եւ դա ըստ էության, եթե հասնում եք ԲԴԽ, ուրեմն հերքում եք, որ դա նվազ կարևոր է։ Այս դեպքում էլ, ինչքան որ հիշում եմ, դուք ձեր բանավոր խոսքում չասեցիք, բայց ոնց որ միջնորդության մեջ կա դրա մասին, որ սա նվազ կարևոր արարք չէ։ Ինձ հետաքրքրում է, դուք առանձին եք ասում, որ ամեն մեկը նվազ չէ, թե ընդհանուր ամբողջության մեջ եք ասում, որ այս ամբողջությունը նոր բերեց արդեն էական խախտման, էլի, որ նվազ կարևորության չի։ Շնորհակալություն։ Էլի պատասխանը ըստ էության նույն բովանդակությունը կունենա, որ ըստ էության մենք չգիտենք, որ խախտում առանձին կդիտարկվի, որովհետև դրանք որոշակիորեն տարբերություններ միմյանց միջև կան, բայց առհասարակ առաջին հերթին էական նշանակություն ունենալը եւ նվազ կարևոր չլինելը մենք պայմանավորել ենք երեք խախտումներով։ Մեկ, երկրորդ, խախտումներից յուրաքանչյուրը ակնհայտ, պարզորոշ եւ աներկբա լինելով, երկուս, եւ երրորդ, այդ խախտումները հանգեցրել են դատական, ուրեմն դատավորի վարքագծի կանոնների խախտման, որը ինքնին անկախ սուբյեկտիվ իրավունքից զրկելու հանգամանքից կարող է հեղինակազրկել դատական իշխանությունը, որովհետև Բարձրագույն դատական խորհրդի պրակտիկան, ես նաև կխնդրեի, եթե հնարավորություն կար, որոշմամբ այս մասով զարգացում ունենայինք, որովհետև վերաբերում է սուբյեկտիվ իրավունքի զրկմանը, բայց վարքագծի կանոնի դեպքում ինչ սուբյեկտիվ իրավունքի զրկում։ Ի վերջո մենք պետք է հասկանանք, վարքագիծ եթե ինչ որ մի հատ բան արեց դատավորը դրսում, չգիտեմ, ինչ սուբյեկտիվ իրավունքի զրկում։ Այսինքն մենք սա համարել ենք նաև, որ սա վարքագծային խախտում էլ է, այդ թվում նաև բավարար մասնագիտական պատրաստվածության իր վարքագծով իրեն վերապահված գործերը ողջամիտ օրենքով սահմանած կարգով լուծելու վերաբերյալ։ Այսինքն սա մենք նաև առանձին եթե դիտարկենք վարքագծային խախտում, այո, առանձին մենք գտնում ենք, որ ինքը կարող ունենալ նշանակություն, որովհետև և պրակտիկայում, և նորմի մեկնաբանության արդյունքում մենք հանձնաժողովի 8 անդամներով որևէ կերպ այլ մեկնաբանություն չենք ունեցել, որպեսզի գոնե 1%-ով մենք համարենք, որ կարար դատավորը օրինակ իր մեկնաբանության ազատության շրջանակներում այսպիսի եզրահանգումներ կատարել։ Ի դեպ, մի կարևոր ընդգծում էլ անեմ օգտվելով առիթից, նույնի շարունակությունը։ Մենք այնքան մանրամասն ենք այս գլխավոր դատախազի ներկայացած հաղորդումը նայել, որ իրականում այս գործերը չեն եղել։ Մենք ունեցել ենք նաև 10 գործերով այլ հաղորդումներ։ Ամեն մի գործով մենք այդ նույն մեկնաբանությունն արել ենք, այսինքն բացի 13 գործ, ընդհանուր 13 գործով ա եղել, 13-ից 10-ը մենք համարել ենք, որ այո, դատավորը կարող էր մեկնաբանություն կատարել, թեպետ այնտեղ նաև պատճառաբանության հետ կապված խնդիրներ կային եւ այլ եւ այլ։ Այսինքն մենք այս երեքի պատասխանը պարզապես այլ բան ասելու վերաբերյալ մենք ինքներս մեր մեջ չենք գտել։ Դրա համար այն 10-ը համարել ենք, որ ըստ էության խախտում թույլ չի տրվել, կարար մեկնաբանել դատավորը պայմանական վաղաժամկետի, բազմաթիվ հարցեր կային այնտեղ, բայց այս երեքի պատասխանը չենք գտել եւ գտել ենք, որ հասարակ պայմաններում պրակտիկայում, երբ որ մենք վերցնենք նորմը, մեկնաբանենք, անգամ չլինելով քրեական իրավունքի մասնագետ, մենք կհանգեինք այն եզրահանգման, ինչը որ աներկբա եւ որոշակիորեն կարգավորում է քրեադատավարական կամ նյութական քրեական իրավունքի նորմը։ Սա է ըստ էության եղել, այսինքն նաև դա մեր եզրահանգման համոզման վրա նպաստել է նաև այն 10 հաղորդումները, ոչ թե որ նրանք նշանակություն են ունեցել, այլ նաև որ դրանցով մենք այո, ձեր ասած առանձին քննարկել ենք, չենք հանգել այն հետևության, որ հեղինակազրկվել է դատական իշխանությունը, թեպետ բոլորով եղել է խախտում, բոլորով եղել է խախտում եւ բոլորով համարյա եղել է վերաքննիչ դատանի որոշում։ Այսինքն մենք այս եզրահանգում եկել ենք կոնկրետ այս երեքի մասով արձանագրելով դրանց ակնհայտ եւ կոպիտ լինելու։ Շնորհակալություն։ Նաև ձեր խոսքում նշեցիք, որ հետևանք կա կոնկրետ, ինչ հետևանք կա, խնդրում եմ դա էլ նշել։ Շնորհակալություն։ Այո, ի վերջո ես կարող եմ կատարել հետևյալ եզրահանգումը, որ յուրաքանչյուրի մասով, այո, մենք գտել ենք, որ հեղինակազրկվել է դատական իշխանությունը, որովհետև էլի նույն պատճառաբանություններով, ինչը որ նշեցի, դրանց ակնհայտ լինել։ Եվ հետևանքների տեսանկյունից ես իմ ամփոփ ելույթում կարճ կասեմ, բայց հակիրճ ես, քանի որ հարցը հիմա տրվեց, ասեմ, որ առանձին պետք է դիտարկենք վերծանումների մասով առնվազն վարույթի քննության մեջ չի ապահովել այն տեղեկությունների առկայությունը, որը որ պիտի լիներ ժամանակին եւ ապահովել է 2.5 ամիս հետո։ Ես ամփոփ ելույթում նաև կասեմ, այո, որ ի տարբերություն քաղաքացիական գործերի, քրեական վարույթում սա կարա առանցքային նշանակություն ունի։ Այսինքն, եթե դու վերծանումը հաղորդագրությունները չես բացահայտում 2.5 ամիս հետո, այդ ապացույցները կարան ոչնչանան եւ ընթացքում իր օպերատիվ նշանակությունից ելնելով կորցնեն իրենց նշանակությունը։ Այսինքն, այդ ապացույցները քննիչին հասու են դարձվել 2.5 ամիս հետո։ Այսինքն, եթե վարույթը ամբողջը մի տարի է, ինքը 2.5 ամիս ըստ էության կորցրել է այս գործողությունների արդյունքում։ Սա վերծանումների մասով։ Ներողություն, հենց այդ մասով, հա, գլխավոր դատախազությունից երբ որ հաղորդումը ստացվել է ձեր կողմ, ձեզ որ ուղարկվել է, այդ հետևանքի մասին տեղ կա նշում։ Այո, թե մտածում եք, որ եզրափակիչ ելույթում դուք նշվել է, որ այդ մասով կորսվել է, այնտեղ հիմա կգտնեմ ընթացքում կասեմ, բնականon ձեր ասած կոնտեքստում է ներկայացնում, որ կորսվել է 1 տարվա դեպ 1 տարվա նախաքննության, հա, 2.5 ամիս կորավ եւ այլն, թե առարկայական, այ որ մենք այս ժամանակ ստանայինք, այս վերծանումն ունենայինք, այս գործողությունը կանենք, ինչը չհասցրեցինք անել։ Այդպիսի փաստ ունենք, թե չէ։ Տեսեք, այդպիսի բան չկա ու այդպիսի բան իմ կարծիքով օբյեկտիվ իրականության մեջ կարա չլինի էլ, որովհետև մենք չգիտենք օբյեկտիվ իրականության մեջ այդ հաղորդագրությունները ուսումնասիրելու արդյունքում քննիչը ինչ այլ դատավարական գործողությունը ժամանակին կկատարեր։ Դրա համար եմ ասում, քրեական իմ կարծիքով հետևանքների տեսանկյունից նայելը դա փաստացի սուբյեկտիվ իրավունքի զրկմամբ չպետք է դիտարկվի, որովհետեւ այստեղ կա հասարակական անվտանգության խնդիր, ապօրինի գործողությունները ժամանակին հնարավոր ապօրինի գործողությունները կանխարգելելու խնդիր, այսինքն մենք չպետք է սպասենք, որ դրսում գնա մարդ սպանի, նոր ասենք գիտես ինչ կա, հետևանք կա։ Իմ կարծիքով քրեիրավական նպատակները եւ քաղաքացիիրավականը բոլորովին այն ռակուրսով պետք է դիտարկվի։ Մենք իրականում մտածում ենք, ասում ենք ոնց կա սուբյեկտիվ իրավունքի խախտում չլինի, բայց օրինակ մարդասպանության հոդվածով դատապարտվի ազատազրկմամբ դատապարտյալը, բայց չսահմանվի օրինակ պատիժ։ Հիմա մենք ինչ ենք ասելու, ասելու ենք պատիժ չկա, վերաքննիչ դատարան բեկանելու ենք պատիժը սահմանելու, ուրեմն վերջ դատական իշխանության հեղինակազրկում չկա, կամ եթե պրոբացիայի ծառայությունը չունի հնարավորություն հաշվի առնելով դատական ակտում չկան համապատասխան պայմանները պարտականությունների տեսանկյունից ոչինչ անելիք չունի, այդ մարդ հանգիստ կարող վաղը չէ մյուս գնա սահման հատի եւ գնա այլ երկիր։ Այսինքն ստեղ քրեիրավական տեսանկյունից շատ կարևոր է նաեւ կանխարգելիչ նշանակությունը։ Եթե դատավարական նորմի խախտումը կամ նյութերևական նորմի խախտումը հանգեցրել է այդ կանխարգելիչ նշանակության այսպես ասած խախտման, այսինքն այլևս հնարավորություն չի եղել պատկան մարմնի կողմից իրականացնել պատշաճ հսկողություն տվյալ դատապարտյալի նկատմամբ, ինքնին ես կարծում եմ չպիտի է դատապարտել ինչ-որ վատ բան արի, որ մենք նոր ասենք դատական իշխանության հեղինակությունը զրկվել է հաշվի առնելով դրա առանցքային նշանակությունն ու կարևորությունը։ Սա պայմանականի մասով, երբ որ չի սահմանվել համապատասխան պարտականություն։ Իսկ գրավի մասով ակնհայտ է, որ այստեղ հաստատ փաստացի հետևանքը կա, որտեղ մարդը տարել է գրավը վճարել է, իսկ մենք չգիտենք այդ քննիչը առհասարակ գրավ կսահմաներ թե ոչ։ Այս արդեն փաստացի հետևանք է։ Եվ երկրորդ սահմանել է արգելք բացակայելու, մենք չգիտենք քննիչը կարող է այդ արգելքը չէր սահմանում, խախտվել է անձի ազատ տեղաշարժվելու իրավունքը։ Այսինքն, այստեղ սահմանության 6-րդ հոդվածի լուրջ խնդիր կա, որովհետև դատավորը իրականացրել է լիազորություն, որը սահմանության մի օրենքով ընդհանրապես իրավասու չի եղել, ավելին ոչ միայն օրենքն է այստեղ ակնհայտ եղել, այլ նաև ունեցել ենք նաև վճռաբեկ դատարանի նախադեպային որոշում 6 ամիս առաջ կայացված։ Այսինքն գրավի տեսանկյունից փաստացի հետևանքները ինքնին ակնհայտ են, իսկ առավել եւս հանրային մեղադրանքի տեսանկյունից կարևոր է, որ այդ ընթացքում պետությունը 3-4 գործերով ակնհայտ իրավիճակներում ռեսուրս է ծախսել, բողոքարկել է եւ դատարաններն այդ բողոքարկման հիման վրա ընդամենը ցիտել են նորմերը եւ ասել են նորմում ոնց որ տենց բան գրած չի եւ պետքա սենց արվեն։ Այնտեղ մեկնաբանություն էլ չի եղել վերաքննիչ դատարանի որոշումներում, որովհետեւ դա ուղիղ, ինչպես ասեց իմ կոլեգա պարոն Հովհաննիսյանը, ուղիղ բխել է հենց նորմի բովանդակությունից, այդտեղ վերաքննիչը ընդամենը բուն էությունը խաթարման, այսպես ասած, գործառույթ է իրականացրել, կանխարգելել է այն հնարավոր հետևանքը, որը կարող հասնել այդ խախտումների արդյունքում։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, բավարարված եք հարցը պատասխան։ Շատ հարցեր չկան, չէ՞ ուրիշ։ Խնդրեմ, պարոն Ադամյան, կարող եք մոտենալ ձեր դիրքորոշումը ներկայացնել։ Նաև արձանագրենք, որ դուք գրավոր պատասխան չեք ներկայացրել, չէ՞, կարծեք թե խորհրդին։ Հանձնաժողովին ներկայացրել եմ գրավոր պատասխան։ Խորհրդին պատասխան չեք ներկայացրել, չէ՞։ Շատ լավ։ Խնդրեմ։ Հարգելի նախագահ, հարգելի խորհուրդ, ուրեմն թիվ ԱՌԴ 0017/08/23 դատական գործով 2023 թվականի մարտի 9-ին կայացրել եմ վարույթ հարուցելը մերժելու մասին որոշում հետևյալ պատճառաբանությամբ։ Քննիչի կողմից Արմավիր մարզի քննչական վարչության քննիչ, քննիչի պաշտոնակար Գևորգ Գևորգյանը Արմավիրի մարզի առաջին դատարան ներկայացրել է ապացուցողական գործողություն կատարելու վերաբերյալ միջնորդություն, որով միջնորդել էր ստանալ թույլտվություն թիվ 811-027-23 քրեական վարույթով MTS Հայաստան ＰԲ, Տելեկոմ Արմենիա ＰԲ եւ Յուքոմ ＰԲ ընկերություններից առգրավել մի քանի հեռախոսահամարների 2023 թվականի փետրվարի 1-ից մինչև 23-ը 2023 թվականի փետրվարի 13-ը ներառյալ ընկած ժամանակահատվածում կատարված ելքային մուտքային զանգերի եւ կարճ հաղորդագրությունների վերծանումները։ Դատարանը ստանալով գործով ներկայացված միջնորդությունը ուսումնասիրելու արդյունքում հանգել է հետևության, որ վարույթի հարուցումը ենթակա է մերժման այն պատճառաբանության, որ քննիչի կողմից հայցվող պահանջը Կարճ հաղորդագրությունների վերծանումները եզրույթը քրեական դատավարության օրենսգրքում ամրագրված չի եւ չունի իրավական բովանդակություն։ Հետևաբար դատարանը համարելով, որ ներկայացված միջնորդությունը չի պարունակել քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված որևէ ապացուցողական գործողություն, մերժել է վարույթի հարուցումը, քանի որ ապահովված չի եղել քրեական դատավարության օրենսգրքի 292 հոդվածի երկրորդ մասի պահանջը։ Ինչ վերաբերում է թիվ ԱՌԴ 0267/01/22 քրեական գործին, կարող եմ հայտնել, որ սույն գործով քրեական օրենսգրքի 396 հոդվածի երրորդ մասով իմ կողմից 2023 թվականի մայիսի 5-ին կայացվել է դատավճիռ։ Դատավճռով մեղադրյալ Միրան Ռաֆիկի Ավդալյանին մեղավոր է ճանաչվել եւ մեղավոր է ճանաչվել քրեական օրենսգրքի 396 հոդվածի երրորդ մասով նախատեսված հանցագործության կատարման մեջ եւ որպես պատիժ նշանակվել ազատազրկում 2 տարի ժամկետով։ Քրեական օրենսգրքի 84 հոդվածի կիրառմամբ ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չի կիրառվել, սահմանվել է փորձաշրջան 2 տարի ժամկետով եւ վարկի նկատմամբ վերահսկողությունը դրվել է Արդարադատության նախարարության պրոբացիայի ծառայության վրա։ Դատական ակտը կայացվել է, սահմանվել է փորձաշրջան, սակայն չի նշվել փորձաշրջանի ընթացքում դատապարտյալի վրա դրվող պարտականությունները, ինչն էլ կարգապահական վարույթ հարուցելու առիթ է հանդիսացել։ Վերոնշյալի կապակցությամբ ցանկանում եմ արձանագրել, որ քրեական օրենսգրքի 84 հոդվածը, որը կարգավորում է պատիժը պայմանականորեն չկիրառելու քրեիրավական հարաբերությունները, սահմանում է հետևյալը։ Ու պատիժը պայմանականորեն չկիրառելիս դատարանը սահմանում է փորձաշրջան 1-ից 5 տարի ժամկետով, որի ընթացքում անձը գտնվում է դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի հսկողության ներքո եւ պարտավոր է կատարել դատարանի որոշմամբ սահմանված պարտականությունները։ Փորձաշրջանի ընթացքում դատարանի կողմից նշանակվող պարտականություններն են. կրթական եւ մշակութային ծրագրերին մասնակցելը, այդ թվում նոր արհեստ կամ մասնագիտություն ձեռք բերելը, առանց դատապարտյալների վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի համաձայնության Հայաստանի Հանրապետության տարածքը չլքելը, բնակության վայրը փոխելու դեպքում դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմին սեն ժամկետում իր նոր բնակության վայրի հասցեն հայտնելը, ոգելից խմիչքներ, թմրամիջոցներ, հոգեմետ թունավոր կամ այլ թմրամիջոցների նյութերից ունեցած կախվածությունից բուժման կուրս անցնելը, հանրօգուտ աշխատանքներում ներգրավելը, սեռավարակից կամ շրջապատի համար վտանգ ներկայացնող հիվանդություններից բուժման կուրս անցնելը, տուժողի, նրա ընտանիքի անդամի, նրա խնամքի տակ գտնվող անձի կամ դատարանի կողմից նշված այլ անձի հետ որևէ շփում ունենալու արգելքը, որոշակի վայրերում այցելելու արգելքը, հոգեբանական վերականգնողական կուրս անցնելը։ Դատարանը դատապարտյալի վրա դնում է սույն հոդվածի 5-րդ մասով նախատեսված պարտականություններից մեկը կամ մի քանիսը, կամ դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի միջնորդությամբ կամ սեփական նախաձեռնությամբ։ Այլ պարտականություններ, որոնք կարող են նպաստել նրա վերասոցիալականացմանը։ Ցանկանում եմ ուշադրությունը հրավիրել օրենսդրական հետևյալ ձևակերպմանը։ Փորձաշրջանի ընթացքում դատարանի կողմից նշանակվող պարտականություններն են։ Ակնհայտ է, որ սույն նորմը ուղղակի սահմանում է այն պարտականությունների ցանկը, որը կարող է սահմանել դատարանը։ Հաջորդ ձևակերպումը, որ ուշադրության է արժանի, դատարանը դատապարտյալի վրա դնում է սույն հոդվածի 5-րդ մասով նախատեսված պարտականություններից մեկը կամ մի քանիսը, կամ դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի միջնորդությամբ կամ սեփական նախաձեռնությամբ այլ պարտականություններ։ Այս ձևակերպումից ևս ուղղակիորեն չի բխում, որ դատարանը պարտավոր է պարտադիր դնել պարտականություն դատապարտյալի վրա, քանի որ այն ուղղակի պարունակում է կանոն առ այն, որ դատարանը ինչպես կարող է նշանակել հոդվածի 5-րդ մասով նախատեսված մեկ պարտականության, այնպես էլ մի քանիսը, կամ կարող է նշանակել պարտականություն, որը նույնիսկ այդ մասով սահմանված չէ։ Իմ կողմից վերը ընդգծված նորմի վերլուծությունը թույլ է տալիս պարզաբանելու, որ վերոնշյալ իրավակարգավորումներից միանշանակ չէր բխում, որ դատարանը պարտադիր պետք է սահմանի պարտականություն, նույնիսկ այն դեպքում, երբ այդպիսի պարտականություն սահմանելի անհրաժեշտությունը օբյեկտիվորեն բացակայում է։ Օրենսդիր մարմինը նաև նախատեսել է հնարավորություն դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի միջնորդությամբ դնել պարտականություն դատապարտյալի վրա, ինչից և բխում է, որ փորձաշրջանի ընթացքում դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող շրջանակներում անհրաժեշտության առաջանալու դեպքում ՀՀ պրոբացիայի ծառայությունը կարող է դատապարտյալի վրա պարտականություն դնելու միջնորդություն ներկայացնել, որը քննարկվող գործի շրջանակում չի իրականացվել, ինչպես և բխում է, որ դրա անհրաժեշտությունը բացակայել է։ Ցանկանում եմ նաև հայտնել, որ չնայած այն հանգամանքին, որ հստակ պարտականություններ չի սահմանում, սակայն Քրեական օրենսգրքի 84 հոդվածի կարգով դատապարտյալի վարքի նկատմամբ վերահսկողությունը դրվել է Արդարադատության նախարարության պրոբացիայի ծառայության վրա և անկախ նրանից, որ դատարանի կողմից դատապարտյալի վրա պարտականություններ դնելը պարտականություն դրվել է թե ոչ, Արդարադատության նախարարության պրոբացիայի ծառայության կողմից իրականացվող վերահսկողությունն ապահովել է դատապարտյալի պատշաճ վարքագիծը փորձաշրջանի ամբողջ ընթացքում։ Նաև ուզում եմ նշեմ, որ 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Քրեական օրենսգրքի 70 հոդվածը ևս հոդվածով սահմանված չի եղել դատարանի դատապարտյալի վրա որևէ պարտականություն դնելու պարտականությունը։ Ինչ վերաբերում է վճռաբեկ դատարանի կողմից կայացված նախադեպային դիրքորոշմանն առ այն, որ փորձաշրջանի ընթացքում պարտականություն դնելը պարտադիր է, ապա ցանկանում եմ արձանագրել, որ այն Datalex տեղեկատվական համակարգում հասանելի է դարձել իմ կողմից կայացված դատական ակտից ավելի ուշ։ Հարկ եմ համարում նաև ընդգծել, որ վերոնշյալ նախադեպի դիրքորոշումը պայմանավորված է եղել հենց օրենքի միատեսակ կիրառության ապահովման անհրաժեշտությունից, ինչն էլ առաջացել է օրենսդրական ոչ հստակ կարգավորումների պատճառով։ Այսինքն, եթե օրենսդրական կարգավորումներից ուղղակիորեն բխեր դատարանի նման պարտականությունը, ապա նախադեպային դիրքորոշում արտահայտելու անհրաժեշտություն ևս չէր լինի։ Ինչից կարելի է եզրահանգել, որ իմ կողմից կայացված ակտի շրջանակներում տրված մեկնաբանություններին որևէ կերպ չի կարող կարգապահական պատասխանատվության հիմքում դրվել։ Անդրադառնալով վերջին ԱՌԴ 001806/23 դատական գործին ցանկանում եմ նշել, որ 2023 թվականի հունիսի 2-ին դատարանը ներկայացվել միջնորդություն թիվ 481 247/23 քրեական վարույթով մեղադրյալ Հակոբ Ռուբենի Մարգարյանին կալանքի տակ պահելու ժամկետը երկարաձգելու մասին։ Միջնորդության քննությամբ դատարանը 2023 թվականի հունիսի 8-ի որոշմամբ մերժել է ՀՀ քննչական կոմիտեի Հարմարի մարզային քննչական վարչության ավագ քննիչ Նելի Սիմոնյանի միջնորդությունը և բավարարել է պաշտպան Բակուր Օհանյանի միջնորդությունը և մեղադրյալ Հակոբ Ռուբենի Մարգարյանի նկատմամբ կիրառվել է այլընտրանքային խափանման միջոցների համակցություն, այն է գրավ 1 միլիոն դրամի չափով և բացակայելու արգելքը։ Դատարանը մեղադրյալ Հակոբ Մարգարյանին կալանքի տակ պահելու ժամկետը երկարաձգելու մասին քննիչի միջնորդությունը քննության արդյունքում հաստատված է համարել մեղադրյալի կողմից իրեն վերագրվող արարքը կատարելու հիմնավոր կասկածի առկայությունը և անդրադառնալով միջնորդության մեջ նշված կալանավորման նպատակին դատարանը գտել է, որ այլընտրանքային խափանման միջոցների համակցությունը ի զորու կլինի կանխելու մեղադրյալ Հակոբ Մարգարյանի ոչ իրավաչափ վարքագիծը։ Նախ հարկ եմ համարում ներկայացնել Քրեական դատավարության օրենսգրքի 288 հոդվածը, որի համաձայն խափանման միջոց կիրառվելու կամ կիրառված խափանման միջոցի ժամկետը երկարաձգելու միջնորդության քննության արդյունքում դատարանը կայացնում է հետևյալ երեք որոշումներից մեկը. միջնորդությունը մերժելու մասին, միջնորդությունը մասնակի բավարարելու մասին, միջնորդությունն ամբողջությամբ բավարարելու մասին։ Դատարանը սույն հոդվածի առաջին մասի երկրորդ կետով նախատեսված որոշումը կայացնում է, եթե հանգում է հետևության, որ մեղադրյալի օրինական վարքագիծը հնարավոր է ապահովել առավել մեղմ խափանման միջոցի կամ խափանման միջոցների համակցության կիրառմամբ։ Հարկ եմ համարում արձանագրել, որ դատարանը քննարկող որոշումը կայացրել է ղեկավարվելով Քրեական դատավարության օրենսգրքի 288 հոդվածի երրորդ մասի առաջին կետով, որը լիազորում է դատարանին միջնորդությունը մասնակի բավարարելով կիրառել այլընտրանքային խափանման միջոցներ, չսահմանելով այլընտրանքային խափանման միջոցի տեսակներով։ Ինչ վերաբերում է չսահմանափակելով ներողություն։ Ինչ վերաբերում է վճռաբեկ դատարանի կողմից կայացված նախադեպային դիրքորոշման առ այն, որ երբ դատարանը իրավասու իրավասությունը, վերապահված խափանման միջոցի ընտրության անհրաժեշտությունը բացակայում է, դատարանը պետք է մերժի քննիչի միջնորդությունը, ապա ցանկանում եմ արձանագրել, որ այն Datalex տեղեկատվական համակարգում հասանելի է դարձել իմ կողմից կայացված որոշումից ավելի ուշ, թեև որ որոշումը շուտ էր կայացվել։ Ավելին, հարկ եմ համարում այս վարույթի կապակցությամբ ևս ընդգծել, որ վերոնշյալ նախադեպային դիրքորոշումը պայմանավորված է եղել հենց օրենքի միատեսակ կիրառության ապահովման անհրաժեշտությամբ, ինչն էլ առաջացրել է օրենսդրական ոչ հստակ կարգավորումների պատճառով։ Այսինքն, եթե օրենսդրական կարգավորումներից ուղղակիորեն բխեր դատարանի նման պարտականություն, ապա նախադեպային դիրքորոշում արտահայտելու անհրաժեշտություն ևս չէր լինի։ Ինչից կարելի է եզրահանգել, որ իմ կողմից կայացված ակտի շրջանակներում տված մեկնաբանությունները որևէ կերպ չի կարող կարգապահական պատասխանատվության հիմքում դրվել։ Միանշանակ նաև ուզում եմ նշեմ, որ ԵԴ 1194/06/21 դատական գործով կայացված որոշմամբ Վճռաբեկ դատարանը արձանագրել է հետևյալ հանգամանքը, որ Քրեական դատավարության օրենսգրքի 122 հոդվածի 2-րդ մասի, 3-րդ մասի 3-րդ կետի, 288 հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետի, 3-րդ մասի 1-ին կետի և 5-րդ մասի համադրված վերլուծության արդյունքում Վճռաբեկ դատարանը և շարունակությունը, ինչը ուղղակիորեն փաստում է, որ օրենսդրական հստակ կարգավորում առկա չի եղել և միայն մի շարք օրենսդրական կարգավորումների համադրված վերլուծությունն է թույլ տվել Վճռաբեկ դատարանին նման նախադեպային դիրքորոշում արտահայտել։ Ամփոփելով ասածս, ցանկանում եմ նշել, որ եթե քննարկող հնարավոր խախտումները առկա են եղել անգամ, ապա չեն առաջացրել որևէ հետևանք։ Այսքանը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հանձնաժողովի կողմից հարցեր կան դատավորին, խնդրեմ։ Ունեք։ Շնորհակալություն, հարգելի պարոն Ադամյան, այդ ձեր խոսքի մեջ նշեցիք պայմանականի մասով, հա, որ Վճռաբեկ դատարանը ունեցել է նախադեպային որոշում, եթե այդպիսի հարց չլիներ, ապա ինչու պետք է նախադեպային որոշում կայացվեր։ Մենք ման ենք եկել, այդպիսի նախադեպային որոշում չենք գտել։ Կասեք, որ գործով է կայացվել ու երբ է պայմանականի մասով։ Փորձաշրջանի մասով։ Մենք էլ չենք գտել դրա համար։ Միանշանակ գիտեմ, որ եղել է և բայց հիմնականում ամբողջ խնդիրը նրանում էր, որ այդ ժամանակահատվածում շատ նմանօրինակ ակտեր են եղել և ոչ միայն, ասենք, մեր դատարանում, տարբեր դատարաններում եղել է տենց։ Եվ երևի դա էր արդյունքը, որ Վճռաբեկ դատարանը նախադեպ է տվել։ Դատավորն արդեն պատասխանեց, որ այս պահին նման տվյալ չունի, պարոն Շահնազարյան։ Շնորհակալություն։ Հարցը այդ պայմանականի մասով, երբ որ դուք վարույթ ընդունելը մերժել եք, այ կասեք այդ պայմաններում, երբ որ ասում եք ապացուցողական գործողություն չէր դա, վերծանումների մասով, հա։ Եթե ասում եք ապացուցողական գործողություն չէր դա և դատախազը դա կարող էր տալ, արդյոք սա վարույթի ընդունումը մերժելու հիմք էր և ինչ նորմ եք հիմք ընդունել, և երկրորդ, ինչու չեք օրինակ հրավիրել դատախազին, ներողություն քննիչին և դատական նիստում կամ առանց հրավիրելու գրավոր ընթացակարգով ավելի խորը ուսումնասիրելով, վարույթ ընդունելուց հետո այդ հարցին պատասխանելով կայացնել համապատասխան որոշում։ Ինչու եք սկզբից վարույթի ընդունումը մերժել և ըստ էության։ Ես ասեմ, վարույթի ընդունումը մերժել եմ ելնելով վերծանումների եզրույթից, որտեղ ես չգիտեմ, թե վերծանումների տակ ինչ կարող է ունենար, նկատի ունենար քննիչը։ Քրեական դատավարության օրենսգրքով վերծանում եզրույթ չկա այդ որոշ հոդվածներում։ Ես դրա համար ղեկավարվել եմ, մերժել եմ, որ խախտված է եղել 292 հոդվածի երկրորդ մասի պահանջը։ Ձևական կողմը պահպանված չի եղել։ Հա, բայց հենց նշված ձևական կողմը պահպանված չի եղել, հստակ ձևի վերաբերյալ պահանջներ է սահմանվում, որտեղ որ ձևի վերաբերյալ պահանջները չէին կարող ունենալ բովանդակային նշանակություն։ Դուք բովանդակային եք հարցը քննարկել և իրավասության հարց եք քննարկել, չէ՞, ըստ էության։ Ես չեմ քննարկել, որովհետև գործ չեմ, վարույթ չեմ հարուցել։ Ներողություն, պարոն Ադամյան, դուք ասում եք վերծանումների մասով, իմ համար անհասկանալի էր, թե դա վերծանման տակ ինչ է հասկացվում։ Շատ լավ, այդ դեպքում, բա եթե անհասկանալի էր, ինչպես եք դուք հանգել են եզրահանգման, որ դա կարա դատախազի իր որոշմամբ տրամադրի, որովհետև քրեական դատավարության օրենսգրքում, այո, կա այնպիսի տվյալներ, որ դատախազի իր որոշմամբ կարա տրամադրի, դա վերաբերում է անձնական տվյալներին։ Օրինակ, անձի բաժանորդային տվյալները կամ անձի գտնվելու վայրի հետ կապված հեռախոսների մասով։ Հիմա եթե դուք վերծանումը, ընդ որում նշված է ելքային մուտքային զանգերի, որը որ եւ SMS հաղորդակցությունների, հա, որը որ կարծում եմ միանշանակ պարզ է եւ իրավական պրակտիկան արդեն տարիներ շարունակ, երևի տասնյակ տարիներ դա այդպես է հասկացվում։ Հիմա եթե դուք ասում եք դա իմ համար պարզ չի եւ վարույթի հարուցումը մերժել եք, բայց դա չեք դրել հիմքում։ Արդյունքում դուք վարույթի հարուցումը մերժել եք, բայց բովանդակային քննարկել եք, որ դա մեկ այլ անձի սուբյեկտի գործառույթ է, դատախազի գործառույթ է։ Դա ենք ուզում հասկանանք, ոնց եք դե եզրահանգման եկել վարույթ չհարուցելու որոշմամբ, որը որտեղ ձևական հատկանիշներ է պարունակում զուտ վարույթը հարուցելու կամ չհարուցելու առումով։ Դժվարանում եմ ասել այս պահին պատասխանել։ Եվ էլի ունեք հարց։ Այդ հարցի հետ կապված բովանդակային առումով ելքային զանգերը ըստ էության միայն բաժանորդինը չեն, եւ նաեւ երրորդ անձանց զանգեր կարան լինել։ Այդ դուք անկախ նրանից օրենքը ոնց է կարգավորվում, առհասարակ դատական վերահսկողության շրջանակներում այլ անձանց անձնական տվյալները, որոնք կապ չունեն բաժանորդի հետ, արդյոք դուք գտնում եք, որ դա դատախազը պետք է թույլատրի, այլ ոչ թե դա հանդիսանա դատական վերահսկողության առարկա։ Այն ինչ որ օրենքով նախատեսված է դատարանին, դատարանին այլ։ Շատ լավ։ Հաջորդ հարցը վերաբերում էր այդ պայմանականի հետ կապված, երբ որ դուք ասում եք, սա իրավունք էր, ես կարող էի սահմանեի, կարող էի չսահմանեի, արդեն իմ կոլեգան նշեց, որ պրոբացիայի մասին օրենքով հստակ ասում է, որ պարտականություն պետք է լինի, որպեսզի վերահսկողություն իրականացվի, չկա պարտականություն, չկա վերահսկողություն, եւ երկրորդ, ապագայում եթե այդ անձը թույլ կտա փորձաշրջանի կանոնների խախտում, այստեղ կրկին նշված է, որ պարտականության ու նշված է հստակ դատարանի սահմանած պարտականության խախտման դեպքում կարա դիմի դատարան եւ ըստ էության կամ վերացնի այդ փորձաշրջանը, կամ երկարաձգի, կամ այլ միջոցներ կիրառի։ Այսինքն, ինչպես եք կարծում, ձեր դատական ակտը, երբ որ ասում եք դուք հանձնարարել եք արտադրության նախարարությանը, այսինքն պրոբացիոն ծառայությանը, արտադրության նախարարության, այս պայմաններում ինչպես պետք է կատարվեր, եթե չկա պարտականություն սահմանված։ Հարգելի պարոն Շահնազարյան, պրոբացիայի ծառայությունը իր գործունեությունը կատարում է եւ կա այնտեղ մի շարք հսկողություններ, որ դատապարտյալը, որի նկատմամբ հսկողություն է կիրառվում, պրոբացիայի ծառայությունը ամիսը մեկ անգամ, 10 օրը մեկ անգամ նայած, թե ոնց է, կանչում է իր մոտ, այնտեղ օրեր են սահմանում եւ այդ օրերի ընթացքում դատապարտյալը ներկայանում է պրոբացիայի ծառայություն, ստորագրություն է ներկայացնում, եթե աշխատանքի անցել, աշխատանքի անցնելու վերաբերյալ տեղեկանքներ է ներկայացնում, այսինքն այսպես թե այնպես պրոբացիայի ծառայությունը հսկողություն իրականացնում է, այնպես չի, որ բարձի թողի վիճակում է մնում դատապարտյալը։ Պարոն Ադամյան, պրոբացիայի ծառայության մասին օրենքով եւ նաեւ քրեական օրենսգրքի 84-րդ հոդվածի կարգավորումներով, ըստ ձեզ պրոբացիայի ծառայությունը կարա անձին որևէ սահմանափակում դնի առանց դատարանի որոշման հիման վրա։ Նույն ձեր տեսեք, ասում եք կանչում է ամիսը 2 անգամ, 3 անգամ եւ այլն, դա էլ է, չէ՞, ինչ որտեղ անձի գործողությունների առումով պարտականություն կամ սահմանափակում է։ Հիմա պրոբացիայի ծառայությունը կարա անձի վրա որևէ իր հսկողության շրջանակներում որևէ պարտականություն դնի կամ որևէ սահմանափակում դնի, բայց դա դատարանի կողմից չլինի սահմանված։ Հիմնականում այդ ներկայանալ ստորագրելն է, որ ցուցակները ներկայանում եւ ստորագրում են։ Դա ներկայանալ ստորագրելու ինքնանպատակ չի, ներկայանալ ստորագրելու իմաստը որևէ այս կամ այն ձևով դատարանի կողմից դրված պարտականության իրականացումն է։ Օրինակ, անձի մշտական բնակություն կամ իրենց տեսադաշտում բնակության վայրը չփոխել, Հայաստան Հանրապետությունից չգնալ, դրվում է պարտականություն, որ ամիսը 1-2 անգամ կգաս կստորագրես պրոբացիայի ծառայություն, որ կտեսնեն, այդ անձը Հայաստանում է գտնվում, թե մշտական բնակության վայրում է գտնվում, թե չէ, որովհետև հսկողություններ իրականացնում է բնակության վայրի համապատասխան պրոբացիայի ծառայությունը։ Հետևաբար, եթե անձը չգնաց, այնտեղ հաշվառման չկանգնեց, արդեն դա վկայում է, որ դատարանի կողմից դրված պարտականությունը չի կատարում։ Ընդ որում մենք ինչ ենք անընդհատ այդ պրոբացիայի ծառայության մասին օրենքը հղում տալիս, որովհետև ուղիղ գրված է, հիմա պրոբացիայի ծառայությունը, երբ որ պատիժը պայմանական չի կիրառվում, հսկողություն է իրականացնում, իսկ հսկողության իրականացնելու նպատակը դատանի կողմից դրված պարտականությունների ապահովումն է։ Այսինքն չի կարող լինի հսկողություն առանց պարտականության։ Այդ է մեր ասածի իմաստը։ Եվ երկու հարցեր գրավի մասով, հա, դուք բացառում եք, երբ որ գրավը, օրինակ, սահմանել եք 1 միլիոն դրամ, քննիչը սահմանել 5 միլիոն, օրինակ։ Չեմ բացառում, կարող է, բայց նաև ուզում եմ նշեմ, որ այդ նույն հաջողությամբ հսկող դատախազը կարող էր որոշում կայացնել, վերացնել դատարանի որոշումը, կիրառված գրավն ու բացակայելու արգելքը, և ցանկացած այլ խափանման միջոց իրենք ընտրեին։ Իսկ դուք բացառում եք, որ գրավի գումարը այդ դեպքում քննիչի սահմանած, երբ որ ավելի բարձր, ավելի մեծ թիվ կլիներ, այդ գրավի գումարը չվճարվեր և անձը մնար կալանքի տակ։ Չեմ բացառում, բայց չեմ նաև չեմ կարող ասել, որ կարող է և բարձր գնահատեին, շատ հնարավոր է և ավելի քիչ գնահատեին։ Իսկ բացակայելու արգելք դուք բացառում եք, որ քննիչը կարող էր առանց չկիրառել և գրավով բավարարվել։ Հնարավոր է։ Շատ լավ, շնորհակալություն։ Խորհրդի անդամներ հարցեր ունենք, խնդրեմ։ Պարոն Ադամյան, փորձառու դատավոր եք և հետևյալ հարցն է ինձ հետաքրքրում։ Նմանատիպ միջնորդություններ երբևէ ձեր կողմից քննարկվել են, թե ոչ, և հիմնավորումները երբևէ եղել են նույնատիպի, ինչ սույն քննության ընթացքում քննարկման առարկա որոշումների դեպքում է եղել։ Շնորհակալություն։ Նկատի ունենք Մասնավորապես, հա, մասնավորապես ինձ հետաքրքիր է փորձաշրջանի և վերծանումների հետ կապված։ Վերծանումները այդ մի դեպքն ա եղել, դրանից հետո էլ արդեն ընդհանրապես այլ որոշում չի կայացվել։ Ի նկատի ունեմ նախկինում եղել է իրավիճակ, որ ձեզ համար դարձյալ այդ զանգերի, SMS-ների հետ կապված այդ հասկացությունը, հա, տեղի կտար, Երբ որ նոր էր փոփոխությունը, այդ մի ժամանակ շատերից մոտ էր խնդիր առաջացել, այնտեղ դատախազի կողմից որոշում կայացնելու առգրավումների հետ կապված մի քանի տենց դեպք պետք ա որ եղած լինի, բայց չի բողոքարկվել։ Չեմ հիշում հիմա։ Իսկ փորձաշրջանի հետ կապված պարտականություն սահմանելու։ Փորձաշրջանի հետ նման էլ միջադեպ չի եղել, այդ մեկն ա։ Շատ լավ, շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Արաբյան։ Պարոն Ադամյան, ես մի հատ հարց ունեմ ձեզ։ Օրինակ, ձեր ընկալմամբ ի՞նչ է նշանակում այս քրեական դատավարության նշված այդ եզրույթը՝ նամակագրություն և հաղորդակցության այլ ձևեր։ Ձեր ընկալմամբ դա ի՞նչ է նշանակում։ Դուք ո՞նց եք դա հասկանում։ Նամակագրության և հաղորդակցության այլ ձևեր։ Նամակը, SMS, հեռագիր։ Հիմա ձեր կարծիքով, այսինքն սրա տակ օրենսդիրը պետք է նաև նամակագրության բոլոր ձևերը նշեր։ Չէ։ Դուք ձեր բացատրության մեջ գրում եք կարճ հաղորդակցություն վերծանումը եզրույթը չկա օրենսգրքում նշված։ Իսկ եթե գրված չլիներ կարճ կամ ընդհանրապես ծավալին չանդրադառնար, դուք էլի նույն որոշման կհանգեիք։ Ես նկատի ունեմ ոչ թե կարճ հաղորդագրություններ, այլ նկատի ունեմ վերծանում եզրույթը, որը քրեական դատավարության օրենսգրքով չկա ամրագրված։ Ես դա եմ նկատի ունեցել։ Այսինքն ձեր կարծիքով պետք է գրված լիներ նամակագրության, եթե չկա գրած վերծանում, այդ ժամանակ եթե չկա գրած գործողությունը գրված չի, դա պետք է մերժվեր միանշանակ։ Չէ, եթե գրում ոչ այդ առում, դա նկատի չունեմ։ Չէ, ես հարց ունեմ ասեմ, այսինքն նամակագրություն որ գրված է, պարտադիր պետք է գրված լիներ, որ նաև վերծանում է նամակագրության, կամ ինչ որ ձևը պետք է գրված լիներ, նամակագրություն ինչ ձևով պետք է դուք տրամադրեք նախաքննության մարմնին, դրա համար եք դուք մերժել, եթե գրված չէ, այսինքն տառացի գրված չէ, ուրեմն չի կարելի այդ ձև հասկանալ։ Ներողություն, հարցը։ Ասում գրված է նամակագրություն, հաղորդում այլ ձևեր։ Դուք գրել եք, որ վերծանում բառը որ գրված է, դրա համար մերժել եք դուք։ Ասեմ, արդյոք նամակագրությունից չի, ասինքն ձեզ պետք է գրված է նամակագրության վերծանումներ կամ չգիտեմ, ասենք ինչ որ բելետրիստիկայի ժանրի մեջ պետք է գրված լիներ, որ դուք նոր բավարարեիք որոշում ձեր միջնորդությունը։ Ես ուղղակի ես վերծանում բառն եմ դիտել, որ անորոշ է, այդ առումով չեմ բանալի։ Հասկանում եմ։ Լավ, հարց չունեմ ես։ Շնորհակալություն։ Ունեք հարց, խնդրում։ Պարոն Ադամյան, մի քանի հարց ունեմ։ դատապարտյալի վարքագծի վերաբերյալ այդ էպիզոդի մասով։ Դուք ձեր ելույթում ասացիք, որ նման կարգավորում չկա, թե այդ կարգավորումը կիրառելի չի որպես դատական ակտում պարտադիր նշելու համար, որպեսզի այդ պրոբացիայի ծառայությունը իմանա ինչ հանձնարարություն է կատարում դատարանի կողմից պատժի հսկման վերաբերյալ։ Դուք ասում եք նման կարգավորում չկա, թե ինչն է պատճառը, որ չեք նախատեսել։ Այդ ժամանակահատվածում քիչ խառն էր իրավիճակը, օրենսդրական էր բանում։ Դրա համար եղել են դեպքեր այդ փորձաշրջանը նշանակելուց չի կիրառվել։ Հա, դուք ընդունում եք, որ սխալվել եք, թե ընդունում եք, որ դուք թե ասում եք, որ ճիշտ եք արել, որովհետև օրենսդիրը նման կարգավորում է նախատեսել։ Չէ, ես ընդունում եմ, որ սխալվել եմ, բայց այդ ժամանակահատվածում տարբեր դիրքորոշումներ էին հայտնում, բայց հետո վճռաբեկ դատարանի նախադեպից հետո արդեն հստակ մենք մեր ընթացքը կատարել ենք։ Հարցս ինչի առաջացավ, որովհետև հարց պատասխանի ժամանակ ենթատեքստով ես հասկացա, որ դուք ընդունում եք, որ սխալ եք արել, բայց ելույթի ժամանակ պատճառաբանությունների ձևակերպումներում հասկանում էի, որ կամ կարող է սխալ եմ հասկացել, որ դուք իրավական կարգավորումները հղում կատարելով ճիշտ եք արել։ Ես արդեն այդ մասը հասկացա։ Մյուսը, հիմա այն մյուս դեպքով վերծանում ձեր մեկնաբանությամբ, որ չեք ընդունել քննության, մերժել եք ընդունումը կամ վարույթ չեք ոնց է կոչվում ձևակերպել, հարուցել։ Դուք ընդունում եք, որ սխալվել եք։ Ընդունում եմ, եթե։ Շատ լավ։ Եվ հաջորդը, որը վերաբերում է միջդատական վարույթի ընթացքում գրավ կիրառելուն։ Դուք ընդունում եք, որ սխալվել եք, թե ճիշտ եք արել, որովհետև ձեր ձևակերպումը հետևյալն է եղել, ասում եք միջնորդությունը բավարարում է լրիվ, մասնակի կամ մի ձևակերպում է տվեցիք, հղում եք կատարում դատավորի այն լիազորությունը, թե ինչ որոշումներ պետք է կայացնի։ Հիմա դուք ընդունում եք, որ դուք այդ որոշումը չեք կարող կայացնել, թե պետք է կայացնեիք ու կայացրել եք։ Չէ, ես ընդունում եմ, որ սխալ եմ արել, բայց այդ ժամանակահատվածում այնպիսի իրավիճակ էր, որ հստակ կարգավորված չէր, եւ դա է պատճառը, որ իսկ հետո երբ որ նախադեպը եղավ վճռաբեկ դատարանի, արդեն հստակ մենք դատական ակտերով փորձաշրջան նշանակելու պարտականությունները դնում ենք։ Մի հարց էլ էլի, ուղղակի շատ հետաքրքիր է։ Դու դատավորները պարտականություններ ունեն որոշակի ժամանակա ընթացքում անցնել դասընթացներ։ Այդ թեմաների վերաբերյալ որևէ ուսուցում, վերապատրաստում, որևէ բան չեք անցել։ Միշտ էլ մասնակցում եմ, միշտ էլ դասերին գնում եմ, հաճախում եմ։ Շատ լավ արդյունք։ Այլ հարցեր կան։ Լավ, մի հարց էլ ես տամ, պարոն Ադամյան։ Վերաքննիչ դատանի կողմից, ձեր կողմից կայացված դատական ակտերը բեկանվելուց հետո հաստատապես ձեր դիրքորոշումը ամբողջությամբ փոխել եք, թե դրանից հետո էլ եղել են իրավիճակներ, որ էլի անորոշ է եղել ըստ ձեզ, ինչպես դուք եք ներկայացնում, չեմ վերջացրել, ինչպես դուք եք ներկայացնում, որ մի քիչ անորոշ է եղել ու նմանատիպ որոշումներ են ծնվել։ Այդ վերաքննիչ դատանի դատական ակտերից հետո ամբողջությամբ ձեր գործելաոճը, պրակտիկան գնացել է վերաքննիչ դատանի դատական ակտերի տրամաբանությամբ։ Այո։ Շատ լավ։ Լավ, ես էլ հարց չունեմ, հարգելի ներկաներ։ Կարող եք նստել, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Անցնենք ներկայացված հարցեր չկա, չէ՞, ուրիշ ժողովուրդ։ Ներկայացված ապացույցների հետազոտմանը արդյոք անհրաժեշտ համարում եք հետազոտել, թե համարենք հետազոտված հանձնաժողովի հարգելի ներկայացուցիչներ։ Համարենք հետազոտված։ Շատ լավ։ Դուք, պարոն Ադամյան, ինչ կարծում։ Շատ լավ։ Այդ դեպքում խորհրդի անդամներն էլ նույն դիրքորոշում ունեն, համարենք հետազոտված, խնդրեմ ձեր եզրափակիչ ելույթների համար մոտեցեք ամբիոնի մոտ, պարոն Շահնազարյան, կարծեք թե դուք եք ուզում եզրափակիչ ելույթով հանդես գալ, խնդրեմ։ Տվեք։ Ձեզ նույնպես։ Ներկայացվեց դատալեքսից արտատպված 4 փաթեթ, որը գտնվում է Շատ լավ, շնորհակալություն, հարգելի բարձրագույն խորհրդի մեծարգո նախագահ, բարձրագույն խորհրդի հարգելի անդամներ, Ներողություն, բայց բարձրագույն դատական խորհրդի, էլի, չէ, ոնց որ դե անընդհատ այսօր դուք երկու գործընկերներով անընդհատ բարձրագույն խորհուրդ, բարձրագույն խորհուրդ չուզեցա ուղղեմ, բայց բարձրագույն դատական խորհուրդ։ Բարձրագույն դատական խորհրդի մեծարգո նախագահ եւ հարգարժան անդամներ, հարգելի դատավոր, հարգելի մասնակիցներ, ըստ էության ես մի քանի շեշտադրում եմ ուզում կատարել այս գործի շրջանակներում։ Մենք հենց կարգապահական վարույթ հարուցելու մասին որոշման մեջ, մանրամասն որոշման մեջ, ոչ թե միջնորդության մեջ, այլ հենց որոշման մեջ հստակ նշել ենք, որ կոնկրետ 10 գործի վերաբերյալ մենք առանձին քննություն ենք իրականացնել եւ ունեցել ենք այն եզրահանգումը, որ դատավորի կողմից թույլ տրված խախտումները թեպետ վերաքննիչ դատարանի կողմից արձանագրվել են, փաստվել են, բայց դրանք ըստ էության իրենց բնույթով այնպիսին չեն եղել, որպեսզի մենք օրինակ ներկայացնեինք համապատասխան միջնորդություն։ Այսինքն սա ինչի համար եմ ասում, որպեսզի օբյեկտիվ դիտորդի տեսանկյունից էլ պարզ լինի, որ մենք կարող ենք այդ 10-ն էլ բերել, ասել, օրինակ բարձրագույն դատական խորհուրդ որոշի, թե խախտում կա, թե չկա, բայց մենք ելել ենք դատավորի անկախության եւ դատավորը ինքն է մեկնաբանում փաստերը եւ նորմերը եւ այդ սկզբունքից ելնելով հաշվի առնելով, որ կար արգելք, որպեսզի այդ հիմքով հարուցված վարույթի հիմա վրա ներկայացվեր միջնորդություն, ի վերջո հանգել ենք այն հետևության, որ այդ գործերի մասով կարգապահական վարույթ հարուցման, վարույթ հարուցելու հիմքերը բացակայում են։ Եւ երեք գործով միայն եկել ենք այդ եզրահանգման, արդեն իսկ նշեցինք թե ինչու, որ դրանք այն պարզունակ եւ անաստիճան կոպիտ եւ ակնհայտ խախտումներ են եղել, որոնք թույլ տալու արդյունքում հանրության մոտ կարող էր ստեղծվել դատական իշխանության օրինակ մասնագիտական պատրաստության վերաբերյալ ողջամիտ կասկած, քանի որ դրանք այնպիսի խախտումներ են, որոնք մեկնաբանության հետ կապ չունեին եւ դրանց բովանդակությունը պարզապես բացահայտված էր դատավորի ամենօրյա օգտագործվող օրենսգրքում, դատավարական օրենսգրքում, առանց որևէ այլ օրենքների կիրառման, բացառությամբ իհարկե պրոբացիայի մասին օրենքի։ Այսինքն սույն միջնորդությամբ հանձնաժողովը արձանագրել է, որ ելնելով այս խախտումների նշանակությունից պետք է կարևորվի այն հանգամանքը, որ հանրային շահի ապահովման տեսանկյունից դրանք ունեն առանցքային նշանակություն եւ այս իրավիճակներից խուսափելու համար չի կարող հանրությունը ակնկալել որակյալ արդարադատություն եւ հեղինակավոր դատական իշխանություն, հաշվի առնելով, որ մենք կարծում ենք, որ կան այնպիսի բնույթ խախտումներ, որոնք ինքնին առանց սուբյեկտիվ իրավունքի խախտման, բացի նրանից, որ ինքը վարքագծի կանոնի խախտմանը հանգեցնում, պարզապես չի կարող խոսել հեղինակավոր դատական իշխանության մասին, հաշվի առնելով, որ հանրությունը դատավորին չի դիտարկում որպես անձի, այլ դիտարկում է դատարանի եւ դատական իշխանության։ Այսինքն յուրաքանչյուրի մասով այդ ակնկալիքը, որ պետք է լինի որակյալ արդարադատություն, այս տրամաբանությամբ կորսվում է եւ հետեւաբար խախտման ակնհայտ լինելը, պարզունակ աներկբան լինելը, ես կարծում եմ, ինքնին հեղինակազրկում է դատական իշխանությունը, անկախ նրանից վարքագծի կանոնի խախտում էստեղ կա թե ոչ։ Եւ երկրորդ, վարքագծային կանոնների խախտումները ի թիվս այլնի հավելում են եւ հիմնավորում են մեր ներկայացրած այն եզրակացությունը, որ ըստ էության սա էլ հանգեցնում է նրան, որ գուցե այստեղ կա վարքագծի կանոնի խախտում, որտեղ բոլոր խախտումներն էլ իրենց համակցության մեջ մեկը փաստորեն դատավորը չի լուծել իրեն վերապահված հարցը, որը ըստ էության պետք է լուծեր առնվազն վարույթ ընդունելուց հետո բանավոր կամ գրավոր ընթացակարգով քննիչի միջնորդությունը քննելու արդյունքում, երկրորդի դեպքում չի կատարել իր դրա պարտականությունը, վտանգի տակ դնելով նաև որոշակիորեն հասարակության անվտանգությունը, որովհետև մենք չգիտենք վերաքննիչ բողոք կբերվեր թե ոչ, որովհետև եթե գործում են կանխավարկած, որ անպայման պետք է բողոքարկվի դատական ակտը, այդպես չի, դատավորը պետք է կատարի իր պարտականությունը, հետո բողոքարկողն էլ կորոշի, ուզում է օգտվի իր իրավունքից թե ոչ։ Այսինքն այստեղ քրեիրավական տեսանկյունից, ի տարբերություն քաղաքացիիրավական հարաբերությունների, որտեղ մասնավոր անձիկ սեփական ռիսկով է մասնակցում այդ հարաբերություններին, այնտեղ կարա սուբյեկտիվ իրավունքի զրկման խնդիր լինի կամ չլինի, բայց քրեիրավական տեսանկյունից քրեական իրավունքի կարևոր նպատակներից մեկը ոչ միայն պատժելն է անձին, նաև այդ պատժի նկատմամբ հսկողություն իրականացնելն է եւ երկրորդ կանխարգելելն է հանցագործությունը։ Այսինքն եթե մենք ելնում ենք այն կանխավարկածից, որ խախտումը հա կոպիտ է, ակնհայտ է եւ այլ եւ այլ, բայց ասում ենք սա չի հեղինակազրկում դատական իշխանությունը, մյուս դեպքում եւս դատավորները, օրինակ, կամ դատական իշխանության ներկայացուցիչները կամ հասարակությունը կարող է ենթադրի, որ դատարանը կարող է այսպիսի բան անի, կախված նրանից կբողոքարկվի, չի բողոքարկվի, արդեն ում բախտը բերեց ոնց սկզբունքով, հա։ Ես կարծում եմ քրեիրավական տեսանկյունից կարևոր է հատկապես արարքի բովանդակությունը, դրա հանրային նշանակությունը, դրա հասարակական նշանակությունը եւ պետական նշանակությունը։ Ի վերջո արարքներից մեկի պարագայում էլ պետությունը առանձին պրոբացիոն ինստիտուտը ստեղծել է նրա համար, որպեսզի պետությունը էլ ավելի պատշաճ կերպով վերահսկի դատապարտյալի վարքագիծը եւ դրա առանցքը համարել է դատարանի կողմից պարտականության սահմանելը։ Այսինքն այստեղ հեղինակազրկման հետ հեղինակազրկման հանգամանք եւ նվազ կարեւորություն արարքի գնահատելու ժամանակ ես կարծում եմ այստեղ ոչ միայն հեղինակազրկվել է դատական իշխանությունն, այլ նաև պետությունը, որովհետեւ ստացվում է պետությունը չի կատարում իր վրա դրված պոզիտիվ պարտականությունը վերահսկելու դատապարտյալի վերասոցիալիզացման պրոցեսը եւ դա կարող է հղի լինի բազմաթիվ վտանգներով եւ այստեղ ես կարծում եմ առավել դատավորները պետք է ուշադիր լինեն, դա նույնն է ոնց որ չապահովես դատական ակտի կատարումը, հետո պարզվի որ դատական ակտի կատարումը դատավորը չի ապահովել, բայց ամեն ինչ նորմալ է եղել, հետեւաբար դատական իշխանությունը չի հեղինակազրկվել սրանով։ Ես կարծում եմ չպիտի լինի այն հետևանքը, փաստացի ինչ որ մի բացասական հետևանք անձի համար քրեիրավական իմաստով, հա, որ մենք նոր ասենք այստեղ կան հետևանքներ, որտեղ այս տեսանկյունից քրեական իրավունքի կարևոր նպատակներից մեկը պատժի անխուսափելիությունն է նաև եւ կանխարգելումն է կարևոր։ Այսինքն եթե այստեղ մենք տեսնում ենք խնդիր, ինքնին դա համարում է, որ կարող է հեղինակազրկել դատական իշխանությունը։ Հակիրճ այսքանը հետևանքների մասով ասեցի, ուղղակի երկու իրավական հարցադրման կցանկանայի, որպեսզի բարձրագույն դատական խորհուրդը սույն վարույթի շրջանակներում անդրադառնար։ Մեկը, արդյոք համակցությամբ խախտումները ինքնին իրենց ծանրությամբ չեն հեղինակազրկում դատական իշխանությունը անկախ սուբյեկտիվ իրավունքից զրկելու հանգամանքի, եւ երկրորդ, արդյոք խախտումների կոպտությունը կամ ակնհայտ լինելը ինքնին հեղինակազրկման, դատական իշխանության հեղինակազրկման ցուցիչ չի կարող հանդիսանալ։ Ես կխնդրի, որպեսզի այս վարույթի շրջանակներում, եթե իհարկե լինի հնարավորություն, անդրադարձ կատարվի նաև այս երկու հարցադրումները, որովհետև այն նախադեպային պրակտիկան, որը գոյություն ունի բարձրագույն դատական խորհրդի որոշումներում եւ արձանագրված է այնտեղ, ընդամենը խոսում է սուբյեկտիվ իրավունքներից զրկելու հետ, հա, բայց մենք հասկանում ենք, որ հատկապես վարքագծի տեսանկյունից, իսկ մենք նաև վարքագծի կանոնի խախտում ենք մեջ բերել, սա ըստ էության ոչ միշտ է, որ կարող հանգեցնի անձի սուբյեկտիվ իրավունքների պաշտպանության եւ քրեադատավարական տեսանկյունից էլ ինքը պետք է չդիտարկվի պարզապես սուբյեկտիվ իրավունքից զրկում, որովհետեւ այստեղ կա հանրային շահ, իսկ հանրային շահը դա սուբյեկտիվ իրավունքի զրկման հետ մեծ մասամբ կարող է նաև կապ չունենալ եւ այստեղ կարևոր ցուցիչը հենց հասարակության անվտանգության ապահովման եւ քրեական իրավունքի այն բոլոր նպատակներն են, որոնք պետք է ապահովեն դատական իշխանության ամենօրյա գործունեության ընթացքում։ Շնորհակալություն, այսքան։ Ձեզ մի շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարգելի դատավոր, եզրափակիչ ելույթի հնարավորություն ունեք, խնդրեմ։ Հարգելի բարձրագույն դատական խորհրդի նախագահ, հարգելի անդամներ, ըստ էության, ինչ ասեմ, եթե կգտնեք, որ սխալներ թույլատրված, ես կխնդրեմ ներողամիտ լինեք, ընդամենը մի բան կուզենամ ավելացնել, տեղյակ պահել բարձրագույն դատական խորհրդին, որ գերծանրաբեռնված աշխատանքի մեջ եմ գտնվում, 2025 թվականի հունվարի 1-ից մինչև նոյեմբերի 7-ը ներառյալ իմ վարույթում եղել է 416 քրեական գործ։ Այս ծանրաբեռնվածության մեջ, որից 167 ավարտել եմ, 240-ը դեռ վարույթում է։ Պլյուս դրան այդ նույն ժամանակահատվածում 146 տարբեր միջնորդություններ ա քննարկվել, որոնցից 128-ը ավարտվել է, 18-ը դեռ ընթացքում է։ Եվ նույն ժամանակահատվածում հերթապահության օրերին ընդունվել եւ քննարկվել է երաշխիքներով, դատական երաշխիքների թվով 162 տարբեր միջնորդություններ։ Այս ծանրաբեռնությամբ եմ աշխատում եւ եթե սխալներ էլ կան, խնդրեմ ներողամիտ լինեք։ Այսքանը։ Շատ լավ, շնորհակալություն։ Այսպիսով նաև ավարտվեց եզրափակիչ ելույթները։ այլ դիտարկումներ կարծեք թե չկան, այսպիսով խորհուրդը քննությունը հայտարարում է ավարտված, հեռանում է խորհրդակցական սենյակ, որոշումը կհրապարակվի 2025 թվականի նոյեմբերի 25-ին ժամը 10:55 րոպեին նույն վայրում։ Դատական նիստը հայտարարում է փակված։